Այն հարցերը, որոնք հիմա մենք փորձենք բարձաբանել, հա, իմ տեսակետը եւ ընդհանուր, մենք բաժանում ենք երկու մասի։ Առաջինը, ես փորձեմ ներկայացնել այն տնտեսական գործիքակազմը, որը անհրաժեշտ է հասարակական քաղաքական գործիչների համար, երիտասարդ է կայացած։ Երկրորդ մասը, մենք կքննարկենք այսօր մեր երկրի վիճակը տարբեր տեսանկյուններից, թե տնտեսական, թե քաղաքական ու հերանեկաների հետ կապված հարցերը։ Մենք սկսելու ենք քննարկել տնտեսության ու քաղաքականության փոխկապակցվածությունը։ Կտանք հետո պատմական ակնարկ, ինչ կատարվեց։ Փորձենք հասկանալ, ինչ ներքին հիմնախնդիրներ ունեն գլխավոր խնդիրները մեր, արտաքին մարտահրավերները։ Կտանք, թե ինչ տնտես, այ տեսեք հարցեր ենք տալի մենք շատ ժամանակ, թե ինչ անենք եւ այլն։ Բայց գլխավոր հարցը, թե մենք ինչ ենք ուզում, որ լինի, հա, ասենք 15 տարի հետո ինչ պատկերացում ունենք, թե ինչ տնտեսություն ենք ուզում Հայաստանի համար, ինչ քաղաքական համակարգ, որպեսզի արդեն հետագայում հասկանանք, թե ինչ ենք անելու այդ նպատակին հասնելու համար։ Հետագայում ֆիքսելով մեր նպատակները, գնային քաղաքական ներուժը, որը մենք ունենք, տնտեսական պոտենցիալը եւ սփյուռքի պոտենցիալը։ Ու փորձենք հասկանալ, ինչ տարբերակներ կա զարգացման համար։ Տեսեք, սա տնտեսության սահմանումն է։ Ինչ է նշանակում տնտեսություն։ Հիմնական դասական սահմանումը դա հումքերի ռեսուրսների արդյունավետ օգտագործումով ազատ տնտեսական հարաբերությունների միջոցով հասնել պահանջարկի ու պահանջմունքների առավել արդյունավետ բավարարման։ Տրամաբանությունը սա է։ Հիմա, եթե մենք նայենք ելնելով այս սահմանից, պետք է հասկանանք, որ ներկա գլոբալիզացման պայմաններում, երբ տարբեր երկրների տնտեսությունները, կապիտալը, ֆինանսները սկսում են հոսել ազատ, տնտեսական համակարգը սկսում է ազատականացվել, առաջ է գալի խնդիր գլոբալ առումով, ով ու ինչպես պետք է մշակվեն, արդյունահանեն ու յուրացվեն ռեսուրսները։ Որտեղ ռեսուրսները պետք է արդյունավետ օգտագործվեն, որպեսզի բավարարվի բավարար չափով բավարարի պահանջարկը։ Ստեղից առաջ է գալի գլոբալ խնդիրը։ Դուք ասենք Հնդկաստանն եք, ձեր ռեսուրսները արդյունահանում եք, օգտագործում եք ոչ էֆեկտիվ։ Պետության վերահսկողության տակ են ձեր ռեսուրսները։ Մենք լուծում ենք գլոբալ քաղաքական հարցեր, հա։ Մենք պետք է հաշվի առնենք, որ դուք ձեր արդյունահանման ու ռեսուրսների օգտագործման ժամանակ պետք է պահպանեք էկոլոգիական խնդիրները եւ այլն եւ այլն։ Մենք ասում ենք ձեզ, բացեք ռեսուրսների շուկան, որպեսզի ցանկացած առավել արդյունավետ տեխնոլոգիապես ամուր ընկերությունները մուտք գործեն ձեր շուկա եւ օգտագործեն արդյունահանեն այդ ռեսուրսները։ Դրանից առաջանում է գլոբալ քաղաքականության խնդիր։ Այն երկրները, որոնք ունեն խոշոր ռեսուրսային բազա, ասենք հիմնականում էներգետիկ ռեսուրսներ, հա, մնաց խոսքը գնում է ընդհանուր ռեսուրսների մասին, այդ երկրները խնդիր են առաջացնում գլոբալ քաղաքականության համար, որովհետև պահպանում են ռեսուրսները, թույլ չեն տալիս, որպեսզի ասենք զարգացած երկրների ընկերությունները մուտք գործեն, ու ստեղից առաջանում է գլոբալ քաղաքականության հիմնական խնդիրը, որ այսօր կա։ Եթե դուք ուշադիր նայեք, անկախ նայես, թե որ երկրի խոշոր ազդեցիկ երկրի քաղաքական գործիչը ինչ է ասում, հիմքում, հիմնականում դրված է այս խնդիրը, այս խնդիրը։ Այսինքն կապը տնտեսագիտության սահմանման, տնտեսության սահմանման եւ գլոբալ քաղաքականության միջեւ ուղակի կա ուղակի կապ։
Հաջորդ կարևոր խնդիրը կապը տնտեսության ու արտաքին քաղաքականության միջև։ Հիմա տեսեք, ինչով են զբաղվում արտաքին գերատեսչությունները զարգացած երկրների տարբեր երկրներում, հա, դեսպանատները։ Տնտեսական առումով, տնտեսական ուղղվածությամբ, որը ընկածած ցանկացած դեսպանատան գործունեության հիմքում շատ կարևոր է։ Նոր շուկաներ բացահայտելու, ներթափանցելու ռազմավարության աջակցությունը։ Հիմա վերցնենք խոշոր Հայաստանում գործող խոշոր դեսպանատները։ Նրանք զբաղվում են այս հարցով։ Իհարկե զբաղվում են։ Մեր դեսպանատները զբաղվում են այդ հարցով։ Իհարկե չեն զբաղվում։ Անցանք առաջ։ Գործող ընկերությունների կայունության և անվտանգությամբ ապահովումը։ Զբաղվում են։ Զբաղվում են։ Ցանկացած դեսպանատներում կան համապատասխան պատասխանատուներ, որոնք զբաղվում են կոնկրետ այս հարցով։ Օրինակ ասեմ ձեզ, քանի որ ես առնչվել եմ դատական գործընթացների հետ տնտեսական, հա, Եվրոպայում։ Բացահայտ որևէ աջակցություն մեր դեսպանատան կողմից, ես համոզված եմ, որ նրանք տեղյակ են չեն եղել դրա մասին, որ հայկական ընկերությունը խոշորագույն ընկերության հետ մտել է դատական գործընթացի մեջ։ Տարածաշրջանային ծրագրերի ներգրավվածության ապահովումը։ Զբաղվում են դեսպանատները։ Զբաղվում են։ Ունեն անմիջական ներգրավվածություն։ Եթե դուք նայեք ինչ է կատարում տարածաշրջանում ու ով է զբաղվում, բոլոր արտաքին գերատեսչությունները ներգրաված են այս գործընթացում։ Մենք երևի դրանից շատ հեռու ենք, որովհետև այս տարածաշրջանում էլ խնդիրներ ունենք։ Եվ վերջում ներդրումների ներգրավման հարցը, որովհետև ցանկացած գերատեսչություն, արտաքին գերատեսչության խնդիրներից մեկը կարևորագույն ներդրումների հոսքը դեպի երկիր ապահովելն է։ Այստեղ երևի մենք ինչ-որ չափով զբաղվում ենք։ Տեսեք, երբ մենք խոսում ենք քաղաքականության մասին, այ ես մի օրինակ բերեմ, մենք ինը թվականին մոտավորապես այդ գործընթացների ժամանակ մենք Լեռնային Ղարաբաղում էինք, Արցախում էինք ու քննարկվում էր Արցախի տնտեսության հեռանեկանները։ Բոլորը խոսում էին գյուղատնտեսության, գյուղատնտեսական ծրագրերի մասին։ Բոլորը։ Որևէ մեկը չէր խոսում արդյունաբերության մասին։ Լրջորեն չես բաղ, որովհետև մարդկանց պատկերացումների մեջ, նաև քաղաքական գործիչների մեջ, արդեն կար մոտավորապես տնտեսական կառուցվածք, որ մեր երկիրը գյուղատնտեսական երկիր է։ Իսկ հասարակական, քաղաքական գործիչները այս հարցի պատասխանը հստակ պետք է տան։ Մեր երկիրը ինչ տնտեսական կառուցվածք պետք է ունենա։ Առանց դրա խոսել տնտեսության մասին, հեռանեկարի մասին անիմաստ է։ Ճյուղային կառուցվածքի չափորոշիչ, որոնք են այն չափորոշիչները, որոնք պետք է հաշվի առնել այդ առումով։ Ոլորտների բազմազանությունը։ Ապրանքների մեջ ավելացված արժեքի աստիճանը։ Որովհետև գյուղատնտեսական, սննդի վերամշակման արտադրանքների մեջ հումքի արտահանման, ասենք, երբ որ արդյունահանվող հումքի, հա, առաջինը որպես ռեսուրս, որպես հումք, դրանց մեջ ավելացված արժեքը շատ փոքր է, նոր ստեղծված արժեքը փոքր է։ Սա է ապահովում ձեր երկրի զարգացումը։ Համար շատ կարևոր է, որպեսզի այդ ռազմավարությունը մշակելու ժամանակ, այ մենք խոսում ենք, մեր ծիրանը չտարանք, կամ մեր գյուղատնտեսական մթերքը չտարանք, ասենք, այս շուկան փակվեց եւ այլն։ Մենք խոսում ենք Ռուսաստանի որպես խոշոր շուկա։ Տեսեք ինչքան թվում է, թե մեր գլխավոր արտահանման շուկան է։
Բայց մենք Ռուսաստան արտահանում ենք մոտավորապես 300 միլիոն դոլար։ Կոնյակով, մյուսով եւ այլն։ Ինչ է 300 միլիոն դոլարը։ Հաջորդ խնդիրը։ Ոլորտների տեխնոլոգիական փոխկապակցվածության աստիճանը։ Շատ կարևոր է, որ ասենք մենք տեսեք, շինարարությունը անկում ապրեց, ոչ մի ոլորտ չզարգացավ, հա, ոչ մի բան տեղի չունեցավ։ Մենք կորցրեցինք մի, ասենք, խոշոր ճյուղերից մեկը։ Շուկաները փոփոխական են։ Տեխնոլոգիական բազան տարբեր է, բայց կարա լինի փոխկապակցված։ Այսինքն, եթե դուք ունեք որոշակի գործարաններ, որոնք ուղված են որոշակի շուկայի համար են աշխատում, հա, որոշակի ապրանք են արտադրում այդ շուկաների համար, եթե շուկաների վիճակը վատացավ, ինչ եք անելու ձեր մեքենա սարքավորումների հետ։ Կարող եք դուք դա փոխարինել ուրիշ ապրանք արտադրելու, օգտագործենք ուրիշ ապրանքների համար։ Սա կարևոր խնդիրներից մեկն է, որպեսզի դուք կարողանաք մանևրի շուկաներում մանևրի տեղ ունենակ։ Այսինքն, վերուծելով տնտեսության կառուցվածքը, սա կարևոր չափանիշներից մեկն է։ Արտահանման ուղղվածությունը դա կապված է շուկաների հետ եւ աշխատանքի մասնագիտական մակարդակը։ Շատ կարևոր է, որ մենք չնայենք աշխատուժին որպես աշխատուժ։ Այդ տեսեք մենք քաղաքական գործիչները ասում ենք, մենք 100,000 աշխատատեղ կստեղծենք, կամ 200,000 աշխատատեղ կստեղծենք։ Իհարկե կարելի է ուղարկել մարդկանց գյուղատնտեսություն, ասենք, գյուղատնտեսական մթերք հավաքելու ֆիզիկական աշխատանքի ու ասել, որ դա աշխատատեղ ենք ստեղծել։ Ու մասսայական հնարավոր է դա անել։ Կամ ասենք դուք մարդկանց պետական ծախսերով ուղեք դեպի աղբ հավաքելու, ասեք, այսինքն աշխատանքներու, ասեք, որ մենք աշխատատեղեր ենք ստեղծել։ Աշխատատեղի մասնագիտական աստիճանը շատ կարևոր է այդ կառուցվածքի մեջ։ Մյուս կարևոր խնդիրները, տեսեք, միությունների եւ միջազգային տնտեսական կապերի շրջանակներում ոլորտների բաժանման չափորոշիչները։ Հա, կառուցվածքը կարևոր է, բայց պիտի նաեւ հաշվի առնեք, թե որտեղ եք դուք գտնվում։ Այս առիթով քննարկման ժամանակ ես նշեցի մի անգամ։ Տեսեք, սովետական միությունը փլուզվեց, մենք մեր բոլոր շուկաները կորցրեցինք։ Կապերը բոլոր խզվեց ու մենք առանց հայտնվեցինք մի իրավիճակում եւ չունենք շուկա։ Պետք է հաշվի առնել դա, եթե մենք մտնենք եվրասիական միություն։ Պետք է հաշվի առնել, որովհետեւ եվրասիական միության մեջ կարա լինի տնտեսական կարան տեղի ունենան այնպիսի գործընթացներ, որոնք կնշանակեն, որ մենք կորցնում ենք որոշակի շուկաներ։ Դա կարող է լինի եւ փոխարժեքի տատանումներով, եւ շուկաների կորուստներով։ Ասենք Ռուսաստանը, պատկերացրեք, Ա արտադրանքով մեր համար լավ շուկա է։ Հետո փոխվեց իրավիճակը, մեր մրցակիցները Ռուսաստանում ավելի արդյունավետ աշխատեցին, վերցրեցին այդ շուկան, մենք կորցրեցինք այդ շուկան։ Անկախ մեր ակտիվ ու լավ նորմալ աշխատանքից պիտի հաշվի առնենք թե շուկաների կորուստները, թե եթե դու դուրս ես գալի։ Վերջին հաշվում դու կարաս ես շուկայից դուրս գաս ու պայմանները փոխվի։ Համաձայն եք։ Այս հարցերը շատ կարևոր են։ Ես բերեմ մի օրինակ էլ եվրոպական բաներից, թե ինչ նշանակություն ունի հաշվի առնել այս հանգամանքը։ Տեսեք, Եվրոմիության մեջ Իսպանիան, Հունաստանը, Պորտուգալիան հիմնականում գյուղատնտեսական մթերքների խոշոր արտահանողներ են, ու Իսպանիան հատկապես, հա, գլխավոր հիմնականն է։ Բայց Իսպանիան չի արտադրում մեքենասարքավորումներ գյուղատնտեսության ու սննդի վերամշակման ոլորտի համար։ Ընդհանրապես չի արտադրում մեքենաներ։ Ես դες ասում եմ, դա պատասխանատու չի արտադրում։ Պատկերացրեք, ունի հսկայական շուկա, պահանջար, բայց չի արտադրում մեքենաներ, որովհետև աշխատանքի բաժանումը Եվրոհամայնքում տեղի ունեցել այն կերպ, որ Գերմանիան, Իտալիան, Ֆրանսիան արտադրում են մեքենասարքավորումներ, իսկ այս երկրները արտադրում են վերջնական արտադրանքը, հա, գյուղմթերքների,
Եվ զարգացնում են այլ ոլորտներ, տուրիզմը, մյուսը եւ այլն։ Բայց եկավ այն իրավիճակ, երբ յուղատնտեսական մթերքների, թեթև արդյունաբերության ոլորտի, թեթև արդյունաբերական որևէ մեքենա չեն արտադրում, ունեն այդ ոլորտները, չեն արտադրում։ Որ փոխվեց շուկան, կորուստ ունեցան այդ երկրները, փոխարենը Չինաստանը, ասենք Թուրքիան առաջ անցան, հա՞։ Գերմանական ընկերությունները, իտալական ընկերությունները չկորցրեցին իրենց մեքենասարքավորումներ շուկաները, ուղղակի փոխեցին։ Բերեք, դա վաճառում էին իսպանացիներին, պորտուգալացիներին, հույներին, հիմա վաճառում են չինացիներին ու թուրքերին։ Պետք է հաշվի առնել Իսպանիան այդ հանգամանքը, իհարկե, որովհետև այսօր հիմա նրանք մտածում են, թե ոչ զարգացնեն արդյունաբերությունը։ Շատ դժվար իրավիճակը։ Բոլորը հասկանում են, որ կառուցվածքը, տնտեսության կառուցվածքը չի համապատասխանում այսօրվա իրավիճակին։ Այս հարցը շատ կարևոր է այդ առումով։ Կենսամագարտակ քաղաքականություն։ Ու առաջին հայացքից ասում եմ, թե ուղղակի կապ կա կենսամագարտակի ու քաղաքականության միջև։ Կենսամագարտակ անկում ապրեց, քաղաքական լարվածությունը բարձրացավ։ Բայց շատ իհարկե, տենց է։ Շատ կարևոր է այստեղ հաշվի առնել մի բան։ Եթե պետության ներսում կենսամակարդակը գտնվում է Ա կետում, անկախ նրանից, թե 10 տարի առաջ որտեղ է գտնվել այդ կենսամակարդակը, քաղաքական գործընթացները, լարվածությունը կենսամակարդակի անկման պարագայում, լարվածությունը հենվելու է այդ մակարդակի վրա։ Այսինքն դու չես կարող ասես, ոնց որ մեր մոտ են ասում, չէ՞։ Տեսեք, ասում են 10 տարի առաջ ասենք լույս չունեինք, ջուր չունեինք, բան, հիմա ամեն ինչ կա եւ այլն, խեք դժգոհում։ Չէ, ֆիքսված է դա, որ կենսամակարդակը, եթե հավասարակշռվեց երկիրը որոշակի կենսամակարդակի, դրա վրա է հասարակությունը հենվելու։ Դա չի ուզում իջնի ներքև։ Այ շատ հետաքրքիր բան է, տեսեք, մենք մեր քաղաքական գործիչները շատ առումներով, դուք էլ լսած կլինեք, որ ասում են, տեսեք ինչ է կատարվում Հունաստանում։ Հա, տեսեք Հունաստանում ինչ է կատարվում։ Հունաստանը իր հնայով, իր կենսամակարդակով մոտ 7 անգամ մեզանից ավելի լավ ապրում։ Ես միտեղ նշել եմ, եթե հույները 2 տարի համաձայնվեին ապրեին մեր նման, իրանք իրանց բոլոր խնդիրները ֆինանսական կլուծեին ու կլինեին ամենաառողջ տնտեսությունը։ Իրանց կենսամակարդակը, բյուջետային ծախսերը, սոցիալական ապահովության համակարգերը եւ այլն, ասում եմ, 6 անգամ ստեղծված հնան եկամուտները ավելի բարձր են պետության ընդհանուր, հա՞, մեկ շնչի ընկնող հաշվարկով։ Այդ ի՞նչ է նշանակում։ Այդ նշանակում է, որ հասարակությունները համաձայն չեն իջնել ներքև։ Ասեք հույներին, ասեք մի քանի տարի ապրեք մեր նման, ի՞նչ կա։ Ի՞նչ կլինի։ Ամենաառաջադեմ, ամենաֆինանսապես առույգ տնտեսությունը կլինի Եվրոպայում։ Դրա համար պետք է միշտ քաղաքական հասարակական գործիչները հաշվի առնեն, որ եթե կա լարվածություն կապված կենսամակարդակի հետ, նրանք չպետք է խոսեն, թե ինչ եղել 10 տարի առաջ։ Չի կարելի նման բան անել։ Նրանք խնդիրը տեսնելով պետք է համախմբել հասարակությունը կոնկրետ հարցերի լուծման, մոբիլիզացիա իրականացնեն կոնկրետ հարցերի լուծման ուղղությամբ։ Ուղեն հասարակությունը արդեն կոնկրետ խնդիրներին, ոչ թե նստեն բանանեն, որ տեսեք ժամանակին մեր վիճակը սենց էր, հիմա վիճակը 10 տարի հետո ավելի լավ է, չէ։ Վերցնում եք մենակ այդ շեմը, որտեղ կա, որտեղ հավասարակշռված է։ Սա շատ կարևոր է։ Ես ինչ ասում եմ, դա այսօրվա մեր կյանքում է տեղի ունենում, չէ։ Եթե ուշադրություն հետևեք, հաջորդը տեխնոլոգիական պայմանները, հա, եւ քաղաքականություն։ Առաջի հայացքից տենց ի՞նչ կապ ունի տեխնոլոգիական պայմաններ եւ քաղաքականություն։ Տեսեք, այսօր մենք քննարկում ենք նայրիտի հարցը։ Քաղաքական խնդիր է, ճիշտ է։ Քաղաքական գործիչները կարող են քննարկել, որ նայրիտը եւ այլն, խոսում են դրա մասին, չէ՞։ Այսինքն նման կարևոր ոլորտները, արտադրական ոլորտները ունեն քաղաքական հնչեղություն։
Իսկ հիմա նայենք, որևէ մեկը քաղաքական գործիչներից ներկայացրել է հասարակությանը, թե ինչ է նշանակում գործարկել օրինակ Նայիրիտը տեխնոլոգիական առումով. Նայիրիտը ունի երկու տարբերակ գործարկման. Առաջին արդեն հնարավոր չի, ացետիլենային տարբերակը, երբ բնական գազը օգտագործվում էր, ասենք գալիս էր հումքը բնական գազներ, որոնք ստանում էինք մենք, դա մաքսիմալ 7000 տոննա կաուչուկ կարելի էր արտադրել, ոչ ավել, ու ուներ իր վտանգները եւ այլն։ Հիմա դա արդեն վերջացավ, այդ հնարավոր էր, երբ որ գազը տրվում էր պարտքի դիմաց Ռուսաստանի կողմից համակարգի, գազային համակարգի պարտքի դիմաց, այն ժամանակ դա հնարավոր էր։ Երկրորդ տարբերակը ու միակ տարբերակը դա բուտադենային տեխնոլոգիան է, որի դեպքում արտադրվում է 35-ից 40,000 տոննա, որը ունեք մեկ տեխնոլոգիաները, կաուչու։ Բայց տեսեք, որպեսզի դուք կարողանաք դա այդ արտադրությունը կազմակերպել, դուք պետք է լուծեք երկու հիմնական խնդիր. բուտադենը գազը, որը դուք պետք է գնացքներով ինչ-որ միտեղից բերեք, կամ Ռուսաստանից, կամ Իրանից, 40,000 տոննա ու պետք է բերեք ժամացույցի նման ճշտությամբ աշխատող համակարգով։ Այս մեկ։ Երկրորդը, այդ արտադրությունը հսկայական ծավալով, որպես ասենք թափոններ, արտադրելու է կաուստիկ սոդա, ուտակվելու է հսկայական ծավալների կաուստիկ սոդա, որտեղ եք դա իրացնելու, որտեղ եք պահելու այդ հսկայական ասենք թափոնները։ Այսինքն կան խնդիրներ, ունակ իմ կարծիքով ես զբաղվել եմ այդ ոլորտով, համալրելով գիտնականների ինքննարկերով եւ այլն, իմ պատկերացումներով դա հնարավոր չի այն ժամանակվանից, որ հստակ է եղել իմ համար, որ աշխատացնել Նայիրիտը հնարավոր չի տեխնոլոգիայի տեսանկյունից։ Այսօրվա քաղաքական հաշվի կամ ասենք միջև հստակ իրավիճակը ասենք չփոխվի, հստակություն չմտնի տրանսպորտային համակարգերի ու կաուստիկ սոդայի իրացման այս պայմաններում, խոսել Նայիրիտի ասենք զարգացման մասին իմ կարծիքով անիմաստ է եղել։ Եղել են բանակցություններ եւ այլն, այսինքն տեխնոլոգիայի ու քաղաքականության կապը։ Նույնը ես չեմ ուզում հիմա ծավալվեմ, բայց տրանսպորտի գնի իջեցման խնդիրը, ես էլ տեխնոլոգիական հարց է, մի քիչ ուրիշ ворակի, ուրիշ բնույթի, ասենք հասարակական գործիչները երևի ձեզանից էլ որոշ բարդիկ ներգրաված են եղել այդ ամեն այդ գործընթացի մեջ, կամ մտածել են այդ մասին, բայց երբ որ մտնում ես նման քաղաքականության մեջ, շատ կարևոր է գոնե հստակ պատկերացում ու առաջարկություն ունենաս, թե ինչ ես առաջարկում, որտեղ ստեղ կա տեխնոլոգիական խնդիր։ Հիմա մենք որակով ենք ուզում, թե անորակ։ Բարձր այս առումով տեխնոլոգիայի ու կապ քաղաքականության միջև կապը պետք է անպայման հաշվի առնել։ Նու ես բնապահպանության քաղաքականության, բնապահպանություն ու քաղաքականություն շատ եք խոսել ու շատ ճիշտ եք խոսում, ասենք շատ կարևոր է այդ հարցերը, բայց ստեղ էլ պետք է հաշվի առնել երկրի զարգացման, բայց իրական զարգացման հնարավորություն։ Տեսեք, ես վերցնենք մեր հիմնական հումքը, պղինձը, որն է Հայաստանի տնտեսության համար պղինձ որպես հումք, որպես վերջնական ապրանք, ճիշտ օգտագործման բանաձևը, որն է դա։ Չէ, մի րոպե։ Հայաստանը ունենալով բավարար պաշարներ, պետք է պարտադիր գնա մաքուր պղինձ արտադրության համար, որպես հումք հանդիսացող, մաքուր պղինձ արտադրելու։ Բայց որտեղ դա շատ կարևոր է նաև բնապահպանության առումով, որտեղ այսօր ոնց որ արտադրվում է պղինձը, նա հնարավորություններն է սև պղինձը արտադրվում, վերամշակվում Ալավերդում, շատ սահմանափակ են, հա, լավ, 6000 տոննա, ոչ ավել,
չի կարելի հնարավոր չի դա անել առանց լուրջ էկոլոգիական պրոբլեմներ ստեղծելու։ Պետք է ստեղծվի մաքուր արտադրություն վերջնական բղինձ արտադրելու։ Դրա համար պետք է հումքային բավարար չափ, հա, մոտ 25,000 տոննա բղինձ արտադրելու։ Եթե այս ծրագիրը ամբողջական է, իմաստ ունի հարցը քննարկել։ Որտեղ նա լուծում է այսօրվա էկոլոգիական պրոբլեմը, ասենք Ալավերդու այսօրվա պրոբլեմները նա կլուծի։ Եթե չարվի դա, չի լուծվի։ Կստեղծի արդյունաբերության համար որոշակի հումքային բազա, մաքուր կոնկրետ հումք, որը կարելի է մշակել, որտեղ այն ինչ որ արտադրվում է մեր մոտ, բացի խտանյութը, խտանյութը բնական է, որ խտանյութի մասին չի խոսքը, խոսքը սև բղնձի մասին է, որը հնարավոր չի օգտագործել արդյունաբերական նպատակներով։ Այսինքն, ստեղ կան խնդիրներ։ Բացի դրանից էլ նույն պատմությունը, 25,000 տոննա բղինձ արտադրելու ժամանակ առաջանում է նույն մոտավորապես նույն չափի ծծմբական թթու։ Ոնց պետք է դա օգտագործվի, հա, բազմաթիվ քննարկումներ են եղել այդ ուղությամբ, տարբեր, ասենք, արտադրանքներ, ապրանքներ արտադրելու առումով, հողի մշակման առումով, թթվայնության հետ կապված պարարտանյութ արտադրելու եւ այլն, բայց որևէ բան կոնկրետ չի, որ լուրջ տնտեսական հաշվարկներով ու գործնական հիմքերի վրա, այսինքն որ դա կարելի է բիզնես կազմակերպել, դա օգտագործել։ Ընդհանրապես, երբ մենք խոսում ենք քիմիայի մասին, քիմիան շղթայված պետք է լինի։ Այս ընկերությունների հումքը, թափոնները մյուս ընկերությունների համար հումք են հանդիսանում։ Եթե դա չունեք, ունեք պրոբլեմներ, ուրեմն քիմիա զարգացնելը շատ դժվար կլինի։ Այսինքն էկոլոգիական խնդիրները ու քաղաքականությունը էլի գտնվում են անմիջական կապի մեջ։ Տնտեսական անվտանգությունը։ Տնտեսական անվտանգությունը ունի 4 հիմնական բաղադրիչ։ Ու կարելի է խոսել տարբեր, ասենք, մասնակի բաների մասին, բայց հիմնականում 4-ն են։ Դա պարենային անվտանգությունն է, հայրենական արտադրությունը, բավարար պաշարներ, մատակարարման աղբյուրների դիվերսիֆիկացիա։ Երկրորդը ենթակառուցվածքային անվտանգությունն է, ու պարզա ճանապարհներ, կապ եւ այլն։ Երրորդը շուկաների անվտանգությունն է։ Լավ, հիմա ես կանդրադառնամ շուկաներին։ Ֆինանսական անվտանգությունն է, որը մենք այսօր խոսում ենք դրա մասին, դա արտաքին պարտքն է, ֆինանսական համակարգի այդ տեսակ ես երկրորդը, ֆինանսական համակարգ արտաքին ներոսկի վերահսկելությունը։ Ինչ տեղ ունեցավ ճգնաժամի ժամանակ, ասենք Ռուսաստանում, մասնակի Հայաստանում։ Ռուսաստանում բանկային համակարգ, հետ ընդհանրապես բնորոշ է այդ տիպի երկրներին, բանկային համակարգը, մենք խոսենք դրա մասին, ասենք, երբ մոնոպոլիզացված տնտեսությունը ապահովում է բարձր շահութաբերություն այն ընկերությունների համար, որոնք գործում են, ասենք, փակ մրցակցության պայմաններում, թույլ չեն տալիս, որ մրցակցությունը լինի ակտիվ։ Բնական է, որ ունենալով մենաշնորային դիրք, օգտագործելով դրանք, դուք ունենում եք բարձր շահութաբերություն։ Սա այս տնտեսության հիմքի վրա շատ հեշտ է կառուցել որոշակի բանկային համակարգ, որը շատ հանգիստ կարա վարկ վերցնի խոշոր տոկոսադրույքներով ու աշխատի այդ տնտեսության մեջ։ Ասենք, օրինակ, մեր բանկային համակարգը 6%-ով ներգրավում է միջոցներ, ասենք 5%-ով, 6%-ով եւ այլն, եւ տրամադրում է վարկեր, ասենք 15%-ով։ Եթե դուք, ես չճանաչեմ երկիր ու ինձ ասեք, որ այս երկրում վարկը տրամադրվում է 15% եւ այլն, ես ձեզ կասեմ, որ դա մոնոպոլիզացված տնտեսություն է, որտեղ 15%-ով, 20%-ով չի կարա լինի տնտեսական ակտիվություն, մրցակցություն։ Իսկ այդ պարագայում, երբ որ շեշտը դրվում է, որ դուք մուտք բերեք գումարներ բանկային ֆինանսական համակարգ, առաջանում է վտանգ, որ անմիջապես, եթե իրավիճակը փոխվի, այդ գումարները կարան անմիջապես դուրս գան երկրից։ Ինչ տեղ ունեցավ Ռուսաստանում։
Ռուսաստան իր ռեզերվները սկսեց լցնել տնտեսության մեջ, խոշոր ռեզերվներ, որպեսզի այդ բացը ինչ որ ձևով ծածկի, բանկային համակարգը չփլվի։ Խոսելով ֆինանսական այս երկրորդ հատվածի մասին, հենց դա է, որ դուք պետք կարողանաք վերահսկել այդ ֆինանսների ներհոսքն ու արտահոսքը։ Երրորդը, սպեկուլատիվ ֆինանսական համակարգում սպեկուլատիվ բռնկումների կանխարգելումը։ Միշտ էլ շատ ծանոթ թեմա է ձեր համար, այս վերջերս տեղ ունեցավ։ Ինչ է նշանակում վալյուտայի պահանջարկ, ասենք դոլարի պահանջարկ, հա։ Ինչն է ազդում դոլարի վրա։ Մեր երկրում դոլարի վրա ազդումը հիմնականում, հա, խոշոր բաներ է, տրանսֆերտները, արտահանումը, հա, տրանսֆերտ, արտահանումը ու ներմուծումը։ Ստեղ համարենք, որ դրամական դրամի զանգվածը կայուն ու ճիշտ կարգավորումը, ոչ մի բան չի փոխվում։ Եթե ձեր մոտ պակասեց արտահանումը, պակասեց տրանսֆերտները, բնական է, որ մուտքը պակասել է ու այդ ընթացքում անկում չապրեց ներմուծումը, տեղի կունենա դրամի փոփոխություն։ Բայց հնարավոր չի, որպեսզի դրամը կտրուկ, դրամի փոխարժեքը կտրուկ անկում ապրի։ Հնարավոր չի, դա հնարավոր է մենակ, որովհետև այս բոլոր էլեմենտները չեն կարող անմիջապես, հա, մի քանի օրվա ընթացքում կամ մի ամսվա ընթացքում այդ տեմպերով փոխվեն։ Դա ուղղակի հնարավոր չի։ Դա հնարավոր է երկու պայմանով։ Եթե կա զսպված ֆինանսական լարվածություն, այսինքն դուք պահանջարկը, դոլարի պահանջարկը մշտապես հանգցնում եք ձեր գումարներով, հա, պետական ռեզերվների օգտագործմամբ, կենտրոնական բանկը, հա, որի մասին խոսում ենք, որոշ ժամանակ պահում եք, հետո էլ չեք կարող պահել, որովհետև չունեք ռեսուրսներ, բաց եք թողում ու տեղի ունենում այն, ինչ որ տեղի ունենում։ Երկրորդը խուճապն է, որ բնակչությունը ինչ որ ազդեցություններից մատնվում է խուճապի ու սկսում է հանել իր դրամական զանգվածը ու տեղափոխել դեպի դոլարային զանգվածը։ Երկու տարբերակ կա։ Եթե ձեր տնտեսությունը կայուն ու հանգիստ է, այն առումով, որ կարգավորվում է առանց ավելորդ լարվածություն ստեղծելու, նման իրավիճակներ չեն լինի։ Իսկ նման իրավիճակները վտանգավոր են, իհարկե վտանգավոր են, շատ վտանգավոր, որովհետև եթե դուք չկարողացաք այդ խուճապից կարգավորել խուճապը, դրանք բերելու են ներմուծման գների, հա, բազը, դոլարի, ասենք, փոխարժեքի, դոլարի ամրապնդմանը, ներմուծման գների բարձրացմանը ու գնաճի ակտիվացմանը։ Մի անմիջապես ազդելու են տնտեսության վրա։ Անվտանգության խնդիրը, կարգավորումը շատ կարևոր է։ Նույնն էլ արտաքին առևտրի հավասարակշռվածությունը, որտեղ դա կապված է ձեր ֆինանսական ռեսուրսների օգտագործման հետ։ Բայց ես ուզում եմ խոսեմ շուկաների անվտանգության մասին, որովհետև մեր մոտ, իմ կարծիքով, այս հատվածը գտնվում է ամենախոցելի իրավիճակում, որովհետև մենք փաստացի չունենք շուկաներ։ Երկրի տնտեսությունը կարա ենթարկվի տարբեր կատակլիզմաների, բայց եթե դուք չունեք կայուն շուկաներ, դուք երբեք չեք կարա վերականգնեք ձեր տնտեսությունը։ Որովհետև տնտեսությունը, երբ անկում է ապրում, ասենք ձեր շուկաները, շուկաներու հիմնական շուկաներում տեղի ունենում անկում, դուք որոշակի ժամանակ կարա ու պետք է պահպանեք այդ շուկաները, պետք է գտնեք ռեսուրսներ, որպեսզի պահպանեք այդ շուկաները, որովհետև շուկաները ձեր համար ամենակարևորն են, դե նրանք են ապահովելու ձեր զարգացումը։ Սա ձեզ կփրկի մի քանի միաժամանակ, որպեսզի սոված չմնաք, ասենք, եւալեն եւալեն, հա, սա ձեզ կփրկի որոշ ժամանակ, ասենք, վնաս կտա, որ դուք պրոբլեմներ կունենաք կապի, ենթակառուցվածքների, էներգետիկայի համակարգերի բաները, բայց դուք կարող եք վերականգնել, եթե ունենաք շուկա։
Եթե չունեցաք շուկա, որևէ բան չեք կարա ի վիճակի չեք լինել վերականգնել։ Այն մեր հիմնական խնդիրը այսօր հենց դա է, որ մենք չունենք շուկաներ։ Դրա համար էլ մեր զարգացման հեռանկարը շատ այդ առումով շատ խոցելի իրավիճակում է։ Մի ժամանակ խնդիր կար, որ օգնել զարգացնել, ասենք, արտահանումը որոշ ընկերությունների կողմից, ու մի քանի հանդիպումներ ուղղակի այդ հարցի հետ կապված, արտահանման աջակցության հետ կապված եւ այլն, մեր ձեռնարկատերերը շատ ժամանակ հələ չի սկսում իր այդ խոսել, ինքը ասում է, ես խնդրեմ չունեմ։ Խնդրեմ չկա, ես ընդհանուր առմամբ խնդիր չունեմ։ Դե, հա, երբեք որևէ արևմտյան խոշոր միջին ձեռնարկատիրոջ, եթե դու փորձես իրան շուկաների զարգացման իր այդ հարց քննարկես, նա երբեք չի ասի, որ խնդրեմ չունի։ Բիզնեսմենը երբեք նման բան չի ասի, դրա համար էլ նա հստակ հասկանում է, որ նա իր նպատակը, որ է ֆունկցիան, հա, եւ այլն եւ այլն, այսինքն անկախ ամեն ինչից դա չի մտնում բիզնեսի փիլիսոփայության մեջ։ Ես բերեցի մի հատ մի օրինակ, բայց կան բազմաթիվ հարցեր, դա կարելի է մտածել եւ այլն։ Ես չեմ գտնում, որ այս հարցում ես ասենք ճիշտ եմ, բայց ես պրակտիկայից ելնելով ասում եմ, որ դա շատ կարեւոր է արագ որոշումներ կայացնելու։ Ամենակ տեսեք, հիմա մենք քննարկում ենք քաղաքական հարցեր, չէ՞, տեսեք, ինչքան են քաղաքական մտնորդը, իշխանապետություն, մյուսը եւ այլն քննարկում են։ Իմ կարծիքով մենք դրանով ցույց ենք տալիս, ու բա երկար ժամանակ, որ մենք որոշում կայացնելու ունակություն չունենք։ Մենք նպատակներ դնելու ունակություն չունենք։ Ո՞վ է տենց քննարկում հարցերը 15 տարի, 20 տարի, ֆու քննարկում հարցեր, բան եւ այլն, բայց ոչ մի բան, ոչ մի բան չկա։ Ոչ մի լուրջ երկրի զարգացմանը միտված լրջագույն հարց մենք չենք դրել։ Նպատակ չենք դրել։ Ծրագիր չենք դրել։ Մենք ձեզ ասում ենք քաղաքական գործ, մենք ձեզ ասում ենք այն ինչ մենք կարող ենք։ Դա ինձ պետք չի, որ դուք անեք այն ինչ որ դուք կարող ենք։ Դու ինձ ասեք, ի՞նչ է պետք իմ երկրի համար, որ դրվի այդպես նպատակներ, որ ես կարողանամ այդ իմ կյանքը տամ աշխատեմ, ձգտեմ, որ ես տենեմ այդ նպատակը։ Ո՞վ է պետք թույլ նպատակներ դնելու։ Ես դնում եմ, մենք ազնվորեն ասում ենք, որ մենք ես կարանք ասենք։ Բա ո՞նց արանելու, ասենք, մի 15 տարի հետո։ Էլի աղքատ ենք լինելու, չէ՞, այդպես նպատակներով որ գնանք։ Սա է խնդիրը։ Այն ավանդույթները, որոնք խանգարում են գործին, պետք է վերանայվեն։ Ինչ տեղի ունեցավ մեր երկրի հետ։ Ես անկեղծ եմ խոսում, հավատացնում եմ ձեզ, ու ուզում եմ, որ փորձում եմ կիսվել ձեր հետ իրավիճակի հետ կապված, որովհետև իմ աչքի առաջ այս ամեն ինչը տեղ ունեցել։ Մենք ունեինք բազմավոլորտ տնտեսություն։ Անկախ այն շուկաները կորցրեցինք թե չկորցրեցինք, մենք դա ունեինք։ Հա, ստեղից ենք սկսում։ Բարձր մասնագիտական ներուժ։ Ես հավատացնում եմ ձեզ, եթե դուք իմ հետ աշխատեիք, օրինակ հայ էլեկտրոմեքենա արտադրական միավորումում, դուք կհիանայիք, թե ինչ երիտասարդներ կային պուլմանների գծագրային, ինչ տեխնոլոգիաներ էին գծագրում, ինչ աշխատանք էին տանում հարմարանքներ այդ գեներատորների բարձր տեխնոլոգիաների գծով։ Լավ մասնագիտական ներուժ ունեին, ու գիտնականներ եւ ինչ քննարկումներ էր գնում, շատ բարձր մակարդակի։ Մենք ունենք խոշոր արտադրական հումքային բազա։ Բոլոր ընկերությունները, ձեռնարկությունները, ասենց կոպիտ ասեմ, վխտում էին հումքերի մեջ։ Բոլոր պահեսները հումքերով լցված էին։ Մետաղներ են, մյուսն են, բոլոր։ Այդ տես տնտեսություն մենք վերցրել ենք։ Ինչ եղավ։ Ես որևէ մեկին չեմ փորձում ստեղ քննադատել, որովհետև իմ համար դա չի կարևոր։ Իմ համար կարևորը թե մենք ինչ ենք անելու հետո, բայց մենք փորձենք հասկանալ։ Տեղի ունեցավ սեփականաշնորհման քաղաքականության մեկնարկը սկսվեց, հա, հողի մասնավորության իրավիճակում։ Երևի այդ հողի մասնավորեցումը կարևոր էր, որովհետև կար լուրջ խնդիրներ կապված սննդի հետ։ Բայց այդ տեսեք, ստեղ սեփականաշնորհման քաղաքականության մեկնարկը որ սկսեց։ Այն ժամանակ գործարանները, ես էլ գտնվում էի ձեր սարքավորում, միավորում էի փոխտնօրենների տնտեսական հարցերում, հենց սկսեց այս գործընթացը, ասենք ակտիվ ձևով ղեկավարությունը բանալեց, որ մենք մասնավորեցնենք, հա, կոլեկտիվով գնենք ձեռնարկությունը ու սկսենք աշխատել։
օրենքին համապատասխան նախապատրաստվեց ձեռնարկության սեփականաշնորհման այդ ծրագիրը ու ներկայացվեց. Հա, ես ասեմ մի բան էլ, միջև այդ ծրագրի նախապատրաստումը մի այսպես պա եղավ, երբ որ խորհրդային միության տնտեսական համակարգը փլուզում էր, առաջացավ պահանջարկ ապրանքների նկատմամբ, կտրուկ բարձրացավ, ասենք մի քանի անգամ, ու որևէ մեկը չէր հարցնում, թե ինչ գինա, կարևորը խնդրում էին, որպեսզի ապրանքներ, դուք ապրանք վաճառեք, որպեսզի կարողանային աշխատել. Այս շատ կարևոր իրավիճակը առաջի հարվածի համար, ասենք այս ընկերություն, բոլոր ընկերությունները կապված էին, մարդիկ ուզում էին աշխատեին, կապերը խզվել էին, հա, մարդիկ չգիտեին ինչ գնով վաճառեն, իրավունք ունեն գին դնեն, այդ գինը դնեն եւ այլն, տեղի ունեցավ այդ գործընթացը, բայց այդ որոշակի ժամանակահատվածում պահանջարկը ինչ գին ուզում եք դրեք, մենակ ապրանք տվեք մեզ, մենք պատրաստ ենք վճարելու, դե բնական է, որ մարդիկ ուզում են ապրանքը, պարտադրենք ապրանքը տան, խնդիրը ինչու՞մն է կայանում, բոլոր ձեռնարկատերերը ասեցին չէ, որովհետև սեփականաշնորհման մասնավորեցման օրենքում գրված էր գինը ձեռնարկության ուղղակիորեն կապված է շահութաբերության հետ, այսինքն եթե պարզ ասում են, եթե մենք աշխատենք, մեր շահութաբերությունը կբարձանա, գինը կբարձանա, մենք ի վիճակի չենք լինի գործարանը գնել, դրա համար պետք է գործարանը սառացնենք, գործարանը քանդենք, սննկացնենք, որպեսզի գինը էժանանա ու շատ էժանանեք, ես դա ասում եմ լրջագույն պրոբլեմ, որը առաջացավ իմ աչ, հա, բոլորի մոտ օրենքն է տենց բանանում, բոլորը սկսեցին սարացնել իրենց գործնեությունը, միջև ու անցնել կոլեկտիվ անում, փաստացի այդ օրենքը չաշխատեց, չսեփականաշնորհեցին այդ գործարանը, կքննարկենք եւ այլն եւ այլն, մարդիկ էժան գնացին, ձեռնարկությունները վերցրեցին, բնականա ու վերջացավ, ինչ պետք է արվեր, գոնե խնդիր պիտի լուծվեր սոցիալական արդարության, որտեղ բոլորը այս խապած են զգում, չէ՞, չեմ ասում հենց տնտեսության տրամաբանության առումով ինքը սխալ է, այ ինչ տեղի կունենար, եթե ձեզ տրամադրեին վաուչերը, ասեն գնացեք ինչ գործարանում կամ ձեր գործարանում կամ որ գործարանում դուք ուզում եք մասկ վերցնել, վերցրեք, բայց ձեր բաժնետոմսը անվանական է ու դուք ասենք 10 տարի իրավունք չունեք վաճառել, վերջ, բոլորը եթե ուզում են ներդրում անեն, նոր բաժնետոմսը թողարկեն, ներդրում անեն, բայց դուք իրավունք չունեք, չեք կարա վաճառել, այդ դեպքում ցանկացած հումք, մեքենա սարքավորում, եթե իրացվեր, ձեր հետ կքննարկվեր, պարտադիր, իսկ ինչ տեղի ունեցավ, քանի որ դա տեղի չունեցավ, հա, ասենց ասենք, եկա մի իրավիճակ եւ հա, գործարանները ձեռք բերեցինք, ամեն ինչ նորմալ է, ու ինչ շուկայի մասին պատկերացում չունենք, ես կարամ վստահ ասեմ ձեզ, որ Հայաստանի արդյունաբերության ուղիղ կեսը ուներ շուկաներ, ուղղակի որևէ մեկը այդ ուղղությամբ չէր աշխատում, հա, այդ ոչ մեկ, որը մինչև այսօր շուկաներում Հայաստանի ներկայության հետ կապված, տեսեք հիմա ստեղծվում է, մենք խոսում ենք դիստրիբյուտորական համակարգ ենք ձևավորում, հա, որ վերջերս օրենք արտահանման հետ կապված օրենք ենք մշակում, որ եթե 100 միլիոն արտահանի, տանկ իրան հարկային բաներ եւ այլն, ու գաղափարը նաեւ, որ մենք դրսում չունենք դիստրիբյուտորային համակարգ, իհարկե չունենք, այդ նոր ենք, հիմա արդեն պրծել է ամեն ինչ, վերջացել է շուկաներից, դուրս ենք մնացել վաղուց արդեն, նոր ուզում ենք դիստրիբյուտորային համակարգ ձևավորել, շուկաներում մենք երբեք չենք աշխատել, մեր գնային տարբերությունները շատ մրցունակ էին ու ապրանքը նորմալ էր, կարելի էր որակի որոշ, չեմ ասում ասենք մենք կարայինք բոլոր ապրանքները պետք է պահպանվեն, ոչ, բայց կար ապրանքներ, որոնք ունեին շուկաներ, ես խոսում եմ ուղղակի լինելով այդ շուկաներում ժամանակին, բայց ինչ տեղի ունեցավ, տեղի ունեցավ, հա, ունենք սեփականություն, բայց չունենք շուկա, բա ինչ անենք, պետք է վաճառենք, ու դա դարավ բիզնես, ու տենց քանդվեց Հայաստանի արդյունաբերությունը, հումքը, հումքային ռեսուրսները, անցանք առաջ,
Ես համարում եմ, որ ստեղ պետության կողմից շուկաներում չաջակցելը դա հիմնական պատճառներից մեկն էր, գոնե լավ է իրավիճակում, որ որովհետև հայ բիզնեսմենները կաշխատեին, իրենց ձեռնատու էր աշխատել, ինչի՞ չէին աշխատի, եթե աջակցություն լիներ կաշխատեին։ Ուրիշ բան ասեմ ձեզ, տեսեք, 90-ից մինչև 2000-ից մինչև 2009 թվականը այդ ընթացքում համաշխարհային տնտեսությունը հսկայական աճ ուներ, աճ էր արձանագրում։ Այն որ ասում ենք երկնիշ տնտեսական աճ Երևանն, վստահ եմ ուզում ասեմ, որ ոչ միայն Հայաստանը, ամբողջ աշխարհն էր աճում ու ինչ ուզում էիր ցանկացած բիզնես, որը դու սկսում էիր, աճ ուներ։ Հենց որ որևէ խնդի այդ ընթացքում ստեղծվել էր արհեստական պահանջարկ, հա, բորսային պահանջարկը, սպեկուլյատիվ պահանջարկը, որը արագ-արագ տանում էր տնտեսությունը, որը բերեց նավթի գնի մեկ բարելը $147-148 մեկ բարելի համար, ուտեղ առաջացան հարցեր, որի մասին մենք խոսենք երևի մի քիչ ուշ։ Ուզում եմ ասեմ, այդ ընթացքում մենք ունեինք տնտեսական աճ, ինչ կուզեի ընդգծել, 2000-ից 2009 թվականը մենք կարող էինք շատ բան անենք ու իրավիճակը փոխվելու էր էապես։ Այդ դիստրիբյուտորային համակարգերը, որի մասին խոսվում է հիմա, որ կստեղծենք Երևանն, չենք ստեղծելու, սա դա չի։ Բոլոր առևտրային ընկերությունները, ռուսական SSNG-ի շուկաներում, նոր արևելյան շուկաներում, բոլոր, ես նշում եմ, բոլոր հիմնական տրանսպորտային, առևտրային, մեծածախ ընկերությունները խոշոր ձևավորվել են այդ ընթացքում։ Եթե մենք ձևավորող լինեինք, շատ հանգիստ կձևավորեինք ու խնդիրը կլուծվեր, բայց մենք չարեցինք այդ բանը։ Անցանք առաջ։ Հա, դու մասնագետների արտահոս տեղի ունեցավ եւ այլն, բնական է։ Այս շղթան անմիջապես սկսում աշխատել, երբ որ չկա տնտեսություն, արտահոսքը անխուսափելի է։ Так, ու վերջում ինչ տեղի ունեցավ, հա, ասենք տնտեսական քաղաքական դաշտում։ Եթե մենք չփորձենք հասկանալ մեր վիճակը հանգիստ, առանց էմոցիաների, առանց դուրս դմբոցի, մենք երբեք չենք կարող որոշում կայացնենք ու պատկերացնենք, թե ինչ պետք է անենք։ Ինչ տեղի ունեցավ Հայաստանում սրանից հետո։ Մենք խոսելու ենք դրա մասին, բայց տնտեսությունը, հիմնական ոլորտները աստիճանաբար տրվեցին օտարերկրյա ընկերություններին։ Վերևից։ Մնացած շուկան, առևտուրը, փոքր ձեռնարկությունները այդ ընթացքում, որ ակտիվ ընթացքում, բաժանվեցին առանձին հատվածների ու մենաշնորվեց, որ մենք տենում ենք։ Սա ունի իր ստվերային բացատրությունը, ասեմ ձեզ։ Ես ասում եմ 2000-ից, հա, գնում այդ պրոցեսը, որտեղ ակտիվ այդ հիմնականում կայանում են այդ ընթացքում, չէ՞, զարգացման ընթացքներ, հա, պահանջարկի, խոշոր պահանջարկի այդ աճի ընթացքներ։ Շատ դրամաբանական է, ասենք, այդ փիլիսոփայությունը, թվում է, թե դա կտրված է եւ այլն, չէ՞, դա ունի իր ստվերային բացատրությունը։ Ստվերային բացատրությունը դա է։ Այս սրան չեն, խոշորները չեն կարող բանալ, մեր խելքի բանը չի։ Բայց տանկ լուրջ ընկերությունների ու միանգամից հարկերը ակուրատ կստանանք ու այդ հարցում, այդ առումով խնդիրը կլուծենք։ Ես սրան անդրադառնալու եմ անվտանգության, հա, գլոբալ քաղաքականության անվտանգության առումով մենք այդ հարցին կանդրադառնանք։ Էս մի խնդիր, էս հատվածն էլ, եթե հիշում եք, այդ միջև 2000 թվականները մի հատ պրոցես էր գնում, որ հարկային ընդգծել մանր մունը ձեռնարկությունների հետևից կանխավճարներ, մի հատ ահավոր երևույթ էր, հա, այս փոքրների հետևից, բոլորովհետև հիմնականում փոքր են, չկա այն sense, ասենք, ձևավորված խոշորներ։ Դրա համար տրամաբանական է այդ ստվերային գաղափարախոսության առումով խոշորացնենք տան ճիշտ տեղ ու ստանանք նորմալ հարկերը ու լուծենք, ասենք, այլ հարցեր, հա, այլ հարցերը քաղաքական եւ այլն եւ այլն։ Խելոք միտք է, չէ՞, ճիշտ միտք է,
ճիշտ է ինքը, հետո մենք կնայենք, զարգացնենք, էլի մենք եւ այլն, հա։ Միտքը գաղափարը ծտվերային, ճիշտ է։ Էսա տեղ ունեցել։ Այսինքն ներքին շուկաների բաժանումը, ես ասացի ձեզ, ես բանկային համակարգը մենք ասում ենք կայացած, կայացած, այդ բանկային համակարգը, բիզնեսը, որևէ մեկը մեղավորություն չունի ստեղ։ Ես ասում եմ ձեզ, ի՞նչ է նշանակում բանկային համակարգ Հայաստանում։ Ես ի՞նչ տնտեսություն ունենք, ի՞նչ շահութաբերություն ունենք, ասենք 40% շահութաբեր, 50% շահութաբերություն ունենք։ Մենք պահում ենք այդ շահութաբերությունը, հա, այնպես կանենք մուտք չլինի։ Ես պետք է այսքան բանկ, ինչքան են տալիս արտասահմանյան բանկերը, 5%, 6%, դե դու քո կապիտալը կդնես, իրանցից էլ կբերես կապիտալը, 15-ով, 20-ով կտաս, նորմալ է, կաշխատեն։ Շատ կայուն բանկային համակարգ ունենք մենք։ Բայց այդ բանկային համակարգը չի կարա ֆինանսավորի զարգացում։ Նո կարա ֆինանսավորի, գիտի, որ նորմալ ունես եւ այլն կտա։ Իհարկե բանկային համակարգը այսօր որոշակի ծառայություններ է մատուցում, որը որ պետք է մատուցի եկամուտ ստանա։ Ես առաջ անցնելով ասեմ ձեզ, այս համակարգը, եթե դուք փորձեք տնտեսությունը մի անգամից, ասենք, մենաշնորները վերացրեցիք, մրցակցությունը դրեցիք ու իրանց այդ գերշահութաբերությունը անկում ապրեց։ Ինչ տեղ ունենա բանկային համակարգի հետ։ Կմնա, չի մնա, այդ ասենք սպասարկող, ֆինանսական սպասարկող ինչ-որ գործակալություններ։ Բայց բանկ որպես այդպիսի չի մնա, ոնց կարա քեզ 3%-ով վարկ տրամադրի մրցակցություն։ Այլ ժամանակապետ, որպեսզի ծառայությունները խոշորանա, այդ ծառայությունների ոլորտը մեծանա, հիմա ավելանում է։ Առաջ չկար այդ ծառայությունները, վարկ։ Դուր գրաբդ, վարկ։ Ծառայություններ չկար, բայց հիմա բանկերը սկսում են որոշակի, հասկանում են, որ ժամանակը գալու է, որ վտանգը կա, որովհետև երկիրը չի կարա զարգանա այս ձևով։ Մենք խոսանք վտանգների, եթե հարցեր կլինեն։ Ու ձևավորելով սա, ձևավորեցինք օլիգարխիկ համակարգ։ Շատ տիպիկ, շատ հստակ երևացող համակարգ։ Բայց մենք կանրադառնանք օլիգարխիկ համակարգի ինչը։ Խորացված հիմնախնդիրները որոնք են մեր։ Արտագաղթ, գործազրկություն, աղքատություն, մենաշնորհներ, կոռուպցիա, տեխնոլոգիական հետամնացություն, նոր շուկաների ներխուժելու դժվարություններ, նեղ սահմանափակ ներքին շուկա, եկամուտների խիստ բևեռացում։ Այս են մեր հիմնական խնդիրները, հարց եմ տալիս։ Ու հիմնական, հələ լավ ժողովրդավարություն նշեցի, բայց սա են մեր հիմնական գլոբալ խնդիրները ներքին։ Դուք ստեղ քաղաքականություն տեսնում եք, բացի տնտեսությունից ես ոչ մի բան չեմ գնում ստեղ։ Մեր գործիչները քաղաքական։ Ինչի մասին են խոսում, տնտեսության ավելի շատ, թե քաղաքականության։ Ու խոսում ես տնտեսագետ չեմ, ինձ մի բան արա։ Մեր խնդիրները սրանք են, տնտեսական խնդիրները։ Իսկ մեր քաղաքական գործիչները գաղափար չունեն տնտեսությունից, ես ես հաստատ եմ ասում։ Չէ, ես անկեղծ եմ ասում, որպես մասնագիտական բանով, իհարկե կան տնտեսագետներ, բաներ, որոնք շատ կարևոր է իրանց ներկայությունը, բայց քաղաքական գործիչները, որոնք խոսում են քաղաքականության մասին, միայն ու ասում են, որ մենք չգիտենք, մենք տնտեսությունից չէ, մենք քաղաքական գործիչներ ենք։ Ամենամեծ աբսուրդը մեր մոտ եղել այն, որ քաղաքական գործիչները պետք է զբաղվեն քաղաքականությամբ, իսկ տնտեսության պետք է զբաղվեն մասնագետները։ Նախարարը քաղաքական գործիչ է, նա հո մասնագետ չի, նախարարը մեր մոտ, այտենց ֆիքսվում է դա, նախարարը մեր մոտ քաղաքական գործիչ է։ Նման երկրում, որ ունի այս խնդիրները, նախարարը ոչ թե պետք է լինի քաղաքական գործիչ առանց նա ուղղակի տնտեսությունից դուրս պիտի չգա։ Նա տնտեսությունը միայն պիտի աշխատի։ Նախարարը, որովհետև էս ուր է հասել արդեն, ստեղ արդեն նախագահ պիտի մենակ տնտեսությունով զբաղվի։ Իմ, չէ, ես ասում եմ երկրի այս խնդիրներով։ Ուզում եք մշակույթի խնդիրներին անդրադառնամ, ես դրա համար նշեցի մեր հիմնականը սրանք են, թե՞ չէ։ Մշակույթի աշխատակիցները գործազրկության մեջ են, թե՞ չէ։ Մենք ունենք, հիմա ո՞րն է առաջնային, մշակույթի խնդիրը, թե՞ գործազրկությունը մշակույթում ոլորտի աշխատողների։
Անցանք առաջ։ Արտաքին մարտահրավերները։ Ես մեր քաղաքական գործիչներին հավատացնում եմ, չեմ վիրավորում։ Ես իրենց շատ հարգում, սիրում եմ։ Ես ուզում եմ, որպեսզի մենք դուրս գանք այս վիճակից ու կարողանանք նորմալ զարգացում ունենալ դրա համար։ Ես բոլորին լավ ճանաչում եմ, բոլորի նկատմամբ մեծ հարգանք ունեմ։ Արտաքին մարտահրավերներ։ Արտաքին մարտահրավերներ։ Տեսեք, ես չեմ ուզում հիմա խորանամ, թե ինչա տեղ ունենում, եթե հարցեր կնին, մենք ես կարամ իմ տեսակետը ներկայացնեմ, ասենք ինչա տեղ ունենում Սիրիայում եւ այլն եւ այլն։ Բայց մենք ունենք 3 հիմնական արտաքին մարտահրավեր գլոբալ առումով։ 1-ը. Ինչ տեղի կունենա, եթե մեր տարածաշրջանում Ռուսաստանի դիրքերը թուլացվեն։ Չէ, Ռուսաստանի դիրքերը թուլացվեն, ասենք ու Ռուսաստանը տարածաշրջանից ասենք դուրս գա։ Այդ դեպքում տեղի կունենա Արևմուտքի, Ադրբեջանի եւ Թուրքիայի ամրապնդումը։ Այս տարածաշրջանը, որտեղ էներգետիկ, ռեսուրսային խնդիրները իրանց հետ են առաջվում, մերը չեն առաջվում հիմնականում։ Մեր համար դա պրոբլեմա։ Ու երկրորդը, եթե Ռուսաստանի վիճակը վատացավ, Ռուսաստանը թուլացավ, ես վստահ եմ, որ մեծ պրոբլեմները ունենալու Իրանը։ Չէ, որտեղ սա գլոբալ, մենք հենա դրան կանդրադառնանք ռիսկերի քննարկման ժամանակ, մի քիչ ուղղակի ես ասում եմ, որ հաշվի առնեք։ Երկրորդը, ինչ տեղի կունենա, եթե Արևմուտքի դիրքերը թուլանա տարածաշրջանում։ Վտանգ կա, որ կամրապնդվի Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան տանդեմը, որովհետև էլի մեր նշանակությունը այդ առումով կարելի է անտեսել, որովհետև գլոբալ առումով խնդիրը, եթե հակասությունները վերանում են, ուրեմն այն երկրները, որոնց հետ անհրաժեշտ է զարգացման, ամրապնդման քաղաքականություն վարեն, այդ երկրներն են։ Հիմա եթե կա հակասություն, իհարկե պետք է իհարկե կա խնդիր։ Այդ հավասարակշռվածությունը հենց կա։ Ես ասում եմ, որնա մեր մարտահրավերը։ Ու մյուս մարտահրավերը, որ եթե մեր վիճակը շարունակվի թուլանալ, որովհետև անխուսափելիորեն, եթե սենց շարունակվեց, եթե հարցեր կնա, ես կասեմ, թե ոնց է թուլանալու։ Ես չեմ ասում, որ կնկարեմ, բայց տենդենսը, վեկտորը կներկայացնեմ։ Այդ դեպքում արդեն կան վտանգներ, հա, մեր հարևանների կողմից, եթե մենք շարունակենք թուլանալ, պարզ է, ինքնաբերաբար վերելու է խնդիրների։ Սրանք մեր հիմնական մարտահրավերներն են արտաքին։ Так, լավ, ինչա պետք մեզ։ Ես մի անգամ եմ ուզում ասեմ, Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ բոլոր նախագահների, որովհետև իսկապես շատ հետաքրքիր է, բոլոր նախարարների թեկնածուներին, որ հարցնում եք, ինչ ապեր կնդիմադիր, ասում են պետք է իշխանապողություն անել։ Գլխավոր խնդիրը մեր իշխանապողությունն է։ Այդ խնդիրը միջով չլուծենք, բան չենք անի։ Ու ասում եմ, ես հարցնում եմ, հարցրեք, երեք, ասեք, երեք հիմնական քայլ, որը դուք անելու եք իշխանապողությունից հետո։ Դուք հարցրեք ցանկացած, հա, ասեք, ինչ քայլեր եք անելու իշխանապողությունից հետո, որպեսզի մենք զգանք, որ միանգամից զարգացում ենք ունենալ։ Չկան այտենց, ասենք, լուրջ հիմնավորված առաջարկություններ, հա։ Հիմա ինձ եք հարցնում, լավ, ասենք, սենց, բա ո՞ն է այդ երեք քայլերը, որը պետք է անել։ Ես ձեզ ասում եմ, դուք ինչ եք ուզում ունենալ, ինչ տնտեսություն եք ուզում ունենալ, ինչ երկիր եք ցանկանում ունենալ, ո՞րն է ձեր նպատակը, դուք դրեք մի հատ ձեր նպատակը, ինչից ելնելով դնեք։ Մեկը կարակ դնեք երևակայությունից ելնելով, որ մենք ուզում ենք լինել զարգացած երկրների կողքին, հա, կամ զարգացող երկրների կողքին, որը էլի լավ նպատակը ու հաստատ նպատակը, եթե դուք կարողանում եք հաշվարկանել ու տեսնել ու պատրաստ եք ամեն գնով գնակ այդ նպատակին, դա լավ նպատակ է։
Երկրորդը, որն է այն նվազագույն շեմը, առանց որի ձեր ձեր երկրի հետագա գոյատևումը, գոյությունը վտանգված է։ Ասենք, եթե դուք սա չունենաք, ձեր երկրի հետագա կյանքը գտնվելու է, ասենք, տնտեսական, քաղաքական, ֆիզիկական վտանգների ներքո։ Ձեր հետագա զարգացումը լինելու է այդ վտանգների ներքո։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ դուք պետք է ունենաք 15 տարվա կտրվածքով նպատակ դնեք, որ դուք պետք է ունենաք 4 միլիոն բնակչություն։ Չէ, ես նկա պազա չէ, ասենք, որ հայկական բնակչություն, ասենք, սենց ասենք։ Դուք պետք է ունենաք հնայի մեկ շնչին ընկնող հաշվարկով մոտ 12,000 դոլար մեկ շնչին ընկնող հնա։ Սա մեծ թիվ չի։ Չէ, մեծ չի, ես այս հաշվարկով, որտեղ այնտեղ տարբեր հաշվարկ են, այս հաշվարկով 3-3 է։ Ընդհանուր տնտեսությունը պիտի լինի մոտ 48 միլիարդ, 50 միլիարդ։ Այսինքն այսօր 10 միլիարդը, 10 միլիարդը դա մի հատ միջին կորպորացիայի ծավալ է, էլի, հաստատ։ Պետք է հասկանալ, որ մենք փոքր տնտեսություն էլ չունենք տենց։ Այդ 10 միլիարդի մեջ ներառում է ձեր էներգետիկան, կապը, ամբողջ հումքային բազան, հլը պատկերացրեք, ձեր, հլը տեսեք, այդ սաղիրանը ընդհանրապես 10 միլիարդ տնտեսություն ունեք։ Ու տնտեսություն, ասենք, ինչ կասեք մեր տնտեսության հետ կապված։ Լավ չէ՞, մեծ ընտանիք, ասեք եկեք մի հատ ասեք, թե ոնց կարան կառավարենք մեր ֆինանսները եւ այլն, ասենք, էլի։ Փոքր տնտեսություն է, որտեղ ամեն ինչ պարզ է։ Մեզ պետք է ուրիշ տնտեսություն։ Լավ, մյուս ցուցանիշներին չեմ անդրադառնում, ասենք, որովհետեւ մոտավորապես ֆիքսված են բոլոր ցուցանիշները, որոնք առաջեշտ են։ Ես ասեցի հիմնական 3, անցնենք առաջ, էլի։ Так, հիմա նայենք։ Ունենք մենք այդ նպատակներին հասնելու համար ներուժ քաղաքական, տնտեսական ու ասենք սփյուռքի, որը մենք ունենք հիմա։ Ինչ է սա նշանակում։ Մի անգամ եվրոպացիներից մեկի հետ որ քննարկում ենք դրանց երկում, ասես դու ի՞նչ ես մտածում ես, որ մենք մեր մոտ կոռուպցիա չկա, մեր դիտես ինչ կոռուպցիա կա։ Ասես դու ձեր մոտ կոռուպցիա կա, բայց ձեր օլիգարխիկ համակարգ չկա։ Դրանք տարբեր բաներ են։ Կոռուպցիա կարա լինի։ Ո՞նց է աշխատում արևմտյան համակարգը։ Արևմտյան համակարգում բիզնեսը լրջագույն քաղաքական միավոր է։ Պարտադիր պայմանն է ուժեղ, արագ, ուժեղ երկիր ունենալու, արագ զարգացում ունենալու։ Առանց խոշոր բիզնեսի որևէ խնդիր լուրջ պետությունը, որևէ լուրջ քաղաքականություն չի կարա իրականացնել։ Բայց եթե խոշոր բիզնեսը ազդեցիկ միավոր է, ո՞նց է աշխատում համակարգը։ Մենք խոշոր բիզնես էլ չունենք, այլ մենք դուք ասում եք օլիգարխիկ համակարգ եւ այլն։ Օրինակ եթե ես Հայաստանի քաղաքացի չլինեի ու ասենք տեղյակ չլինեի ամեն ինչին, որ դուք ինձ ասեիք, գիտես, դրսից մարդ եմ, ասենք մենք օլիգարխիկ համակարգ ենք, կասեի ձեր հումքի ոլորտը, ձեր երևի ձեր ընկերությունների, որոշ օլիգարխիկ ընկերությունների ձեռքում է, չէ՞։ Կասեք չէ, կապը երևի իրանց մոտ է, կասեք չէ, ասի էներգետիկան երևի իրանց մոտ է, կասեք չէ, տրանսպորտը, հիմնական ձեր ավանդական ճյուղերը, կասեք չէ, ոնց կարաք դուք լինեք այդ չափանիշներով։ Բա որն է ձեր ձեռք, առևտուրը, ու դուք հիմա խորացել եք, որ մենք օլիգարխիկ, մեզ կերան, մեզ բան արեցին։ Իրականում դուք չեք էլ ձևավորել մեզ բիզնես, դուք այդ բիզնեսմեններին պետք է աջակցեք, որ նա կայանան որպես բիզնեսմեններ։
չգիտեմ ինչքանով եմ ես տեղ հասցնում իմ ասելիքը, բայց շատ կարևոր է, որ դուք դա ասենք զգաք, որ առանց իրական բիզնեսի կայացման երկիրը չի կարա զարգանա, խոշոր ու ազդեցիկ բիզնեսի։ Ոնց է աշխատում համակարգը։ Տեսեք, պետությունը պիտի ազդի բիզնեսի վրա, նպաստավոր պայմաններ ստեղծի, չէ, որպեսզի բիզնեսը աշխատի, ստեղծի աշխատատեղեր, բարձրացնի կենսամակարդակը, որտեղ կենսամակարդակը պետությունը չի բարձրացնում, բիզնեսն է բարձրացնում, չէ, որպեսզի պետություն պետությունը պետք է բիզնեսի ազդի բիզնեսի վրա, որպեսզի բիզնեսը ազդի հանրության վրա, լավ առումով, հա, որպեսզի հանրությունը ձայն տա պետությանը, իշխանությանը, հա, այս կուսակցությանը եւ այլն, կապը սա է, կապը սա է։ Ես դրա համար ասեցի, եւ զարգացար արևմտյան երկրներում աշխատում է այս համակարգը, Եվրոպայում էլ, բոլոր տեղերը այդ համակարգը, որտեղ սա է, պետությունը խթաններ է առաջացնում, որպեսզի տնտեսությունը, բիզնեսը աշխատի, որ հանրությունը ներգրավված լինելով, աշխատատեղերով, սոցիալական մակարդակի բարձրացումը, եթե ազդես ճիշտ հանրության վրա, հանրությունը գոհեղավ աջակցելու է այդ պետական համակարգին, այդ կառավարման բանին, այս է շղթան, շղթա 1, երկրորդը, հանրությունը ազդում է պետության վրա, հասարակական կազմակերպություններով եւ այլն եւ այլն, որպեսզի պետությունը ազդի բիզնեսի վրա, եթե չափը անցել է ինչ-որ խնդիրներ առաջացե, որպեսզի նորից հանրությունը օգտվի դրանից, մեխանիզմը սա է, շղթան սա է։ Հիմա բիզնեսը պետության վրա կարա ազդի, իհարկե կարա ազդի, խոշոր բիզնեսը ոչ կարա չազդի պետության վրա, տարբեր ձևերով, բայց դա գտնվում է հանրության վերահսկողության տակ։ Սա է բաց հասարակության ուժը, հանրությունը վերահսկում է դա, մի հատ համաձայնություն եղավ, մի հսկայական պատմություն կարան սարքեն, ղեկավարներին հանեն եւ այլն, ու սա շատ կարևոր է, ու հանրությունը դա արժևորում է, ոնց թե իրանց մոտ կոռուպցիա չկա, ես լուրջ եմ ասում, ասենք այտենց որ ասում է կոռուպցիա մեր մոտ կա եւ այլն, իրանք կա իհարկե կոռուպցիա խորքերում, հաստատ կա, չէ, բայց այնքան ազգայունությունը դրա, որ ոնց թե, որովհետեւ նա տեսնում է, վերահսկում է ու աշխատում է համակարգը, պետությունը կարա բիզնեսի վրա ազդի, իհարկե կարա, ասենք, չէ, կարա, եթե պետությանը թողես, բիզնեսի վրա կազդի, ասենք կճնշի, հարկերը կբարձրացնի, ես կանեն կանի, էլի հանրությունը վերահսկում է, հանրությունը կարա բիզնեսի վրա ազդի, իհարկե կարա ազդի, գործադուններ եւ այլն եւ այլն, չէ, կարա ազդի, պետությունը վերահսկում է, ու պետությունը հանրության վրա, բիզնեսը հանրության վրա կարա ազդի, կարա ազդի, սոցիալական ասենք ցածր աշխատավարձա տալի եւ այլն, չէ, ասենք քո ապահովության խնդիրներն ա, մյուսն ա, մյուսն ա, կարա, չէ, ասենք դրանից տնտեսի պետությունը վերահսկում ա, այս համակարգը իդեալական չի, բայց նա աշխատում ա, դինամիկա ու զարգացնում ա երկիրը, մեր մոտ ես ասեմ ձեզ, նման համակարգում, այո, մենք այստեղ նշել եմ, մենք խոսում ենք ճգնաժամ, հարց է տալի, հա, մեր պատգամավորներից մեկը, ի՞նչ է նշանակում կառավարման ճգնաժամ։ Ընդհանրապես ճգնաժամը դա հավասարակշռվածության խախտում է, բնական, հա, օրգանիզմի ճգնաժամը եւ այլն, երբ քո որոշ օրգաններ, հա, համակարգի որոշ օրգաններ կորցնում են իրանց ֆունկցիաները, բայց դա ժամանակավոր կարա լինի, բայց կա դեգրադացում, որը մեր մոտ արկա է, այսինքն այդ օրգանները էլ չեն կարող աշխատեն նորմալ, չգիտեն ինչ անեն, մասնագիտորեն, լուրջ եմ ասում, նրանք չգիտեն ինչ անեն, այդ դա դեգրադացում է, դու այդ համակարգը չես կարող ձևավորել, ճգնաժամը մի բան է, իսկ երկարաժամկետ ճգնաժամը բերում է դեգրադացման։ Ես չեմ ուզում հիմա ձեզ նկարագրեմ այն պատկերը, թե ինչ ձևով է, ինչ ովքեր են աշխատում մեր պետական համակարգում, ընդհանրապես կարելի է մի հատ մոնիտորինգ անցկացնել այդ համակարգերում,
տնտեսական հարցն էլ ինչով է զբաղված, ասենք, բացատրեք, ինչ ձեր ֆունկցիան որն է Երևանը։ Այդ դրա համար էտի շատ շատ կարևոր է, որ դա հասկանալ, որ այսօր մենք ճգնաժամ չունենք, մենք համակարգի դեգրադացված վիճակ ունենք։ Ու ստեղ լուրջ խնդիր կա։ Այսինքն ես հիշում եմ մի անգամ այդ բան չեմ ուզում անեմ, բայց երբ որ մասնագետին հարցնում ես, ասում լուրջ մասնագետի, այսինքն այդ ոլորտում, հա, կառավարության ոլորտում, ասում ես, ես ո՞նց ես դու, ես ի՞նչ ես գրել ստեղ, ի՞նչ ես բերել։ Աշկերտի ծերվում է, որ մարդը իր, ասենք իր ֆունկցիաներ, բայց չգիտի ի՞նչ է անում ինքը, ինչի համար է դարվում, հասկանում եք, չկա, չի երևում, չկա, գոյություն չունի այդ մարդը, չնեղացնես իրան, չնեղացնես, բացատրես, չբացատրես, ավելի լավ չճնշես, բայց լրջագույն պրոբլեմա, այն դա դեգրադացումն է, չկա վերահսկողություն, հասկանում եք, եթե պետությունը ու բիզնեսը ձեզ ճնշեն, խնդիրը ինչի՞ որ մեր պետական գործիչները բիզնեսմեններ են։ Այդ պետք է հասկանալ, որ սա, որ ասում են, ասենք, դուք բիզնեսմեն եք, չէ, իմ կինն է հիմա ղեկավարում եւ այլն։ Խնդիրը շահերի մեջ է, որովհետեւ ստեղ շահերը կտրված են ու վերահսկվում են, այդտեղ շահերը իրար հետ են, բիզնեսմենը քաղաքական գործիչի հետ նստում են, ընդհանուր շահ ունեն, այս է խնդիրը, ու իրանց ոչ մեկ չի վերահսկում։ Պրոբլեմը կայանում է սրանում, իսկ սա բերում է ճգնաժամերի ու դեր աստիճանաբար բերում է նրան, որ ասենք դու ասում ես, ասենք կլինի պետական համը, որ քուրիս տղեն գա, լավ տղա է, լավ մասնագետ է, ասենք ես ինչ տեղն է ավարտել, հա, ինչ անել, բերեցին, դրեցին, 1 2 3 4 պետական համը լսվեց, այդ առումով շատ ծանր վիճակը։ Մակրոտնտեսական քաղաքականությունը, որը վարվեց Հայաստանում, ընդհանրապես ես մենք անդրադառնալու ենք դրան մի քիչ հետո, երբ խոսենք այդ օլիգարխիկ համակարգերի համար, բայց հիմա պետք է ասել։ Ես առիթ եմ ունեցել, հա, բանակցություններ վարել, առնչվել եւ այլն, համաշխարհային բանկի, IMF-ի բոլոր այդ հատվածների հետ։ Կա հստակ մոտեցում։ Դուք պիտի դուք պիտի ապահովեք ֆինանսական հավասարակշռվածություն, չպիտի ունենաք բյուջետային դեֆիցիտ, պետք է սա անեք եւ այլն եւ այլն, դա դասական ֆիքսված բանն է, որը իրանց ինստրուկցիաներում գրած է, նրանց գործունեությունը դա, այս սա կլինի, հնան կլինի այսքան, դուք կստանաք վարկ, ո՞նց կօգտագործեք այդ վարկը, ի՞նչ կանեք դրա հետ եւ այլն, իրանց չի հետաքրքրում։ Ես հասկանում եմ իրաց, այդ արդեն ձեր որպես պետության խնդիրն է։ Իսկ մենք շատ ենք հրապուրվում վարկերով, մենք վարկ վերցնելու գաղափարախոսություն չունենք, ոչ ներքևում, ոչ վերևում։ Յուղացին գալիս ասում է, դուք վերցրեցիք վարկ, այո, վերցրեցի, ինչ եք արելու վարկը, բան, ես մեքենա եմ գնել, բանի, որ բան եւ այլն։ Հիմա մյուսին ես, բանկին ես ասում, դա լավ է թե վատ, ասում է, ինչ վատ է, մարդը գնել է մեքենա, այդ մեքենայով կաղամբը կտանի շուկա։ Իմ ասած է, հետո հայտնվում է մի հատ գյուղացին ընենց իրավիճակում, որ չի կարող, տունը պիտի վաճառի կամ պարտքը ինչ-որ մի ձևով ծանր վիճակում է, հա, գտնվում, ու ինչ, ուր է այդ փիլիսոփայությունը, վարկ վերցնելու, այդ իրա հաշվարկը, այդ իրա ռիսկայնությունը, նույն էլ վերևն է, անունը 500 միլիոն դոլար, տոա 500 միլիոն, դուք աշխատող ես, որ վեկը ասենք վարկ վերցնես, երկիրը այս քանի տարվա մեջ մոտավորապես 2-2.5 միլիարդ փող է վերցրել, դուք, ես ասում եմ ձեզ, դուք չեք կարող այդքան փող աշխատեք, դուք չունեք շուկա, չունեք համակարգ, այտենց վարկ է վերցնում, ես ասում եմ, դրա համար գոյություն ունի ցուցանիշների համակարգը, հանա հետո մենք խոսենք դրա մասին, եթե ասենք բոլորը մակրոտնտեսական դաշտում են, որևէ մեկին տենց խորապես չի հետաքրքրում քո արդյունաբերության կառուցվածքը, մենք ասում ենք հումքի, ռեսուրսների, էներգակիրների ճիշտ բաշխումը, ասենք աշխարհի համաշխարհային տնտեսության մեջ կարևոր է, իսկ դա կարևոր է ինչքան է դա առնչվում աշխարհակահական ռիսկերին, ի՞նչ է դա առաջացնում, հա, մենք մի փոքր ասացինք, բայց հիմա շարունակենք, սա սովորական հարց չի,
Եթե գլոբալիզացումը, օրինակ Միչալյոց Բագրատյանի մեգա էկոնոմիկան քննարկման ժամանակ դա հենց գլոբալիզացման ճիշտ ասենք մի քիչ ինքը հələ չի ձևավորվել աշխարհը այդ առումով, բայց այդ գլոբալիզացման մաքսիմալ արդյունավետ օգտագործման գաղափարն է։ Ես չեմ ուզում հիմա ասել թե ոնց է դա ներկայացված, բայց գաղափարը ինքը շատ արժեքավոր է։ Այսինքն եթե մենք սաղս էս երկրագնդի տերն ենք, ուրեմն բոլորը երկրագնդի բոլոր հարցերը մերն են, մենք բոլորս իրար հետ պիտի կարանանք, մենք բոլորս նույն գաղափարախոսությունը պետք է ունենանք, չեմ տեսակետները չէ, գաղափարախոսությունը, հա, այդ նշանակում է, որ բոլոր ռեսուրսները մենք պետք է իրար հետ համաձայնեցված օգտագործենք, որ չառաջացնի որևէ քաղաքական լարվածություն։ Համաձայն եք, խոսքը գնում ասենք զարգացած երկրների մասին, որոնք պատասխանատու են իրենց զգում։ Այս լրջագույն հարց է։ Սա ասենք ստեղծում է այդ հենց այդ քաղաքականության հիմքերը, հա։ Ինչով է դա լրջագույն հարց։ Տեսեք ինչ տեղի ունեցավ ճգնաժամից առաջ, հա, ճգնաժամից հետո։ Ասենք մենք արևմտյան քաղաքական գործիչներ ենք։ Հիմա խոսում ենք։ Ստեղ ո՞նց ստեղծենք, որպեսզի աշխարհը ավելի արագ զարգանա, աշխարհի տնտեսությունը ավելի արագ զարգանա։ Ունենք այդ գործիքները, հա, ունենք։ Դրա համար գոյություն ունեն բորսաներ, գոյություն ունեն սպեկուլատիվ, ասենք, պահանջարկի աճ եւ այլն, որ արհեստականորեն ձևավորում է մեծ պահանջարկ, որի շուրջ արդեն արտադրություններ եւ այլն աշխատում են ու զարգացում ապահովում։ Իսկապես զարգանում էր համաշխարհային տնտեսությունը 2000-ից մինչեւ 2009-ը։ Բայց ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ հետեւյալ երևույթը։ Նաֆտի բարելի գինը դառավ մոտ $150։ Ռուսաստանը, Պարսկաստանը եւ այլ նաֆտով հարուստ երկրներ, եթե, չգիտեմ, դուք կհիշեք, ուշադրություն դարձրել եք թե չէ, ամեն շաբաթ հայտարարում էին ռեզերվների համալրման մասին, վալյուտային ռեզերվների համալրման մասին։ Հսկայական այդ բոլոր ռեզերվները, որ ունի Ռուսաստանը, հիմնականում այդ ընթացքում են կուտակվել։ Ինչ տեղ ունի։ Բնական է, որ եթե տնտեսությունը, համաշխարհային տնտեսությունը արագ զարգանում է, սպառումը նավթի ու գազի մեծանում է, ու բնական է, որ ռեզերվները մարդիկ անհանգստանում են, որ կարող է ռեզերվները արդեն տարիներ էին ասում, 25 տարի մնաց, 30 տարի մնաց, եթե հիշում եք, գազի, նավթին եւ այլն։ Ու բնական է, որ դա այդ պահանջարկը արագ-արագ բարձրացնում է գինը։ Այդ գինը ու՞ն վրա է ընկնում։ Արտադրողների վրա, արևմտյան արտադրողների վրա։ Բոլորի վրա, բայց արևմտյան, մենք խոսում ենք, ասենք, արևմտյան աշխարհի մասին, չէ՞։ Արևմտյան արտադրողների վրա ճնշում է այդ գինը, ծախսային հատվածը, իսկ Ռուսաստանն ու Իրանը եւ խոշոր այդ երկրները հարստանում են։ Ու ուր կտաներ դա, եթե շարունակվեր։ Ես ասեմ ձեզ, ասենք, Նորվեգիան էլ է հարուստ երկիր, Սաուդ-Արաբիան էլ եւ այլն։ Բայց նրանք վերահսկողության տակ են։ Ռուսաստանը, Իրանը ինքնուրույն քաղաքականություն են վարում։ Դուք լինեիք արևմտյան գործիչների փոխարեն, կանգնացնելու եք տնտեսությունը, թե չէ։ Դուք զգում եք այդ սպառնալիքը, այդ տեմպերով։ Դուք չէի կարա չկանգնացնեք, դառնալ 200-250, դա ճնշեր ձեր վրա, ի՞նչ էիք անելու հետո։ Ճգնաժամը անխուսափել է։ Հիմա ես չեմ ասում կանգնացրեցին։ Ասենք լավա բախտները բերվեց, որ կանգնացվեց։ Սենց ասենք, հա, ավելի փափուկ ասենք, բայց դա պիտի տեղի ունենար։ Ու քանդվեց այդ համակարգը։ Ու հասկացան, որ քանի դեռ այն երկրները, որոնք ունեն լիակատար վերահսկողություն սեփական ռեսուրսների նկատմամբ, այդ խնդիրը չի լուծվել, մենք չենք կարող զարգանալ։ Որովհետև հիմա եթե համաշխարհային տնտեսությունը 5% զարգանա, նավթի գներն ու գազի գները 50% աճելու են։ Էլի նույն պատմությունն է։ Դրա համար աշխարհակաղակական վեկտորը ուղղվեց այդ խնդրի լուծման։ Ես վստահ եմ, որ այդ խնդրի լուծմաներ ուղված Սիրիան, ու այդ խնդրի հետ կապված է լինելու Իրանի պրոբլեմը։ Դրա համար դա մեզ մտահոգում էր։ Հիմա կա երկու տարբերակ. կամ համաշխարհային տնտեսությունը չի զարգանալու երկար ժամանակ, այս հենց վիճակում մնալու է, հա, պարզը, մինչև այդ խնդիրը չլուծվի այդ խոշոր երկրների, կամ պետք է համաձայնացնել, ասենք,
ծանր քաշային օլիգարխիկ համակարգերը դարձնել միջին քաշային օլիգարխիկ համակարգեր ու խնդիրը լուծել։ Ոնց որ մենք հիմա կխոսենք։ Կան 3 իմ կարծիքով, սա ասենք իմ տեսակետն է, կան 3 տիպի օլիգարխիկ համակարգեր։ Մեկը առաջինը ծանր քաշային եւ պետությունը կամ հիմնական ընկերությունները, որոնք այդ ոլորտում են, հումքային ոլորտում են, գտնվում են պետության վերահսկողության տակ։ Գրեթե ամբողջովին։ Ասենք, ոնց որ Իրանը, ոնց որ Ռուսաստանը, անկախ դրանից, թե դա անհրաժեշտ է, թե չէ, որովհետև ես ձեզ ասեմ, սա արդեն այլ խնդիր է, ճիշտ է դա, թե սխալ։ Որովհետև Ռուսաստանն էլ ասում, չէ, ես իմ հարստությունն է, ու ճիշտ է, օբյեկտիվ է։ Իմ ժողովուրդը պետք է օգտվի այդ հարստությունից։ Անկախ դրանից, թե դու գլոբալ քաղաքականություն եք վարում, թե չէ, բայց այսինքն օլիգարխիկ, երբ որ մենք ասում ենք, դա չի նշանակում, որ օլիգարխ բիզնեսմեններ կան այդ երկրում, ոնց որ մեր մոտ ենք ասում։ Խնդիրը կայանում է, ինչքանով է բիզնեսը սերտաճած ու գտնվում պետության վերահսկողության տակ, պետության ազդեցության տակ։ Մի քիչ փափկացնենք օլիգարխիկ համակարգ, ուրիշ դա է իր բնորոշումը։ Այս երկրները գտնվում են բարձր աշխարհագրական ռիսկերի դաշտում։ Այսօր մենք դա տենում ենք, դա տենում ենք։ Երկրորդը միջին քաշային օլիգարխիկ համակարգեր, երբ մասնակի, ասենք, մի մասը տրված է ազատ շուկային, հա, ասենք խոշոր ընկերություններին, մի մասն է գտնվում պետության վերահսկողության տակ։ Նման երկրները բազմաթիվ չասենք, բայց այն, Սաուդի Արաբիան, Սաուդյան Արաբիան, Կուվեյթը, Ադրբեջանը եւ այլն։ Այս երկրները գտնվում են համեմատաբար հանգիստ քաղաքական, աշխարհական ռիսկերի առումով դաշտում։ Եթե դուք նկատեք, նման երկրների դեմոկրատիայի մասին ընդհանրապես քիչ են խոսում, նշում են, բայց քիչ։ Կա թեթև քաշային օլիգարխիկ համակարգ։ Երբ քո ռեսուրսային հիմնական ոլորտները, հիմնական քո ոլորտները տրված է, ու դու հենվում ես մենակ առևտրի, ասենք, փոքր միջին ու փոքր ու միջին ձեռնարկությունների վրա, քո այդ համակարգը օլիգարխը, հա, ձևավորում է դրա վրա։ Դա Հայաստանն է։ Իմիջանոց այդ առումով Հայաստանը երևի միակ երկինն է թեթև քաշային օլիգարխիկ համակարգերից։ Ես չգիտեմ, կա տենց երկիրեր, թե չէ, որը լրիվ տվել է եւ այլն։ Այստեղ բացարձակ աշխարհակահական ռիսկ չկա։ Հայաստանը այդ առումով, հա, որ իրան ինչ որ մեկը կգա, ի՞նչ ես ուզում ինձանից, աղբի ջան։ Սա ռեսուրսներս քո մոտ է։ Հա ի՞նչ եմ անում, առ այդ դուրեմ բան, գալիս ես ի՞նչ անես, ի՞նչ ունեմ։ Սա էս փոքր-մոքր բաներն է։ Չէ, հասկանում եք, այդ շատ կարևոր է, դու ռիսկային դաշտում չես։ Խնդիրը լուծում ես այդ ձևով։ Մենք խոսեցինք արտաքին ռիսկերի մասին, հա, արտահարավերների մասին, դա ուրիշ բան է, բայց օլիգարխիկ որպես համակարգ, որևէ մեկը կա, ասեն, դեմոկրատացի եւ այլն, բայց ոչ մեկ չի ասի, որ դու, ասենք, դեմոկրատական չես կամ ասենք ակտիվ քննադատ են, ընդհակառակը դու հրաշալի երկիր ես։ Այսօր արևմուտքի համար դու արել ես ամեն ինչ, ամեն ինչ, ինչքան էլ քո մոտ ընդդիմությունը խոսի, ինչքան էլ ասեմ, որ սենց է եւ այլն, դա հրաշալի է, այն բանն է, որ մի անգամ դուք մտակ, մենք բանը ընտրությունները եւ այն օլիգարխիկ համակարգ են, այս եվրոպացիները եւ մենք մեր երիտասարդները, որ մտել էին այն քննարկման ժամանակ, որ սա այդ համակարգը, երիտի ուրախացել էին, ասում լուրջ փոփոխություններ կա այս երկրում։ Լսեք, ի՞նչ դեմոկրատիա է, դե որտեղից ունենք հասել, հասկանա՞ն։ Դրա համար շատ կարևոր է հասկանալ, որ մեր համակարգ այդ առումով անվտանգ է։ Անցանք առաջ։ Так, հա, անցումային շրջան, այստեղ մի երկու բան ուզում եմ ասեմ անցումային շրջանի առանձնահատկությունների մասին, այս կարևոր բան, հա։ Տեսեք, հիմա ես ուզում եմ Ռուսաստանի համար հետ կապված մի քանի բան ասել, էլի, ասենք, կտրուկ փոփոխությունները։ Ցանկացած օլիգարխիկ համակարգ, երբ որ փլվում է կամ ասենք սկսում է դեմոկրատացվել, անպարտադիր տեղի են ունենում
կենտրոնախույս շարժումներ, ազգային շարժումներ եւ այլն։ Պարտադիր, եթե դա ունի նման խնդիրներ։ Ասենք սովետական միությունը, որ փլվեց, տեղի ունեցավ դա։ Եթե Պարսկաստանը փլվի, Պարսկաստանում էլ են ապրում, ասենք, եւ արաբներ, եւ ասենք ադրբեջանցիներ, եւ ֆարսի բնակչություն նույնա տեղի ունենալու։ Կենտրոնախույս ազգային շարժումներ։ Ցանկացած Օսմանյան կայսրությունը որ փլվեց, տեղի ունեցավ դա։ Ժողովրդական ժողովրդավարացվեց, ասենց ասենք։ Այդ պատմությունից։ Նույնը տեղի ունենալու բոլոր ասենք այդ օլիգարխիկ համակարգերում։ Դա պետք դա բոլոր այդ համակարգերի ղեկավարությունը կամ մարդիկ, որոնք պատասխանատու են, դա գիտակցում են։ Հիմա դուք չեք կարա Ռուսաստանին ասես դեմոկրատացվի, դա լավ է, առանց հաշվի առնելու ես հանգամանք։ Եթե կարացավ Ռուսաստանը զարգացնի իր տնտեսությունը այս համակարգով, հետո այդ համակարգը ինչ-որ մի ձևով ներծծվի եւ վերանա, այդ ուրիշ բան, դա նոր հետաքրքիր տարբերակ կլինի։ Ասենք ինչի նոր, Սինգապուրն էլ, եթե վերցնենք, էլի նման, կամ ասենք Չինաստանը, էլի ինչ-որ մի նման տենդենց է։ Բայց չհասկանալ, որ օլիգարխիկ համակարգը քանդելու ժամանակ դու լրջագույն խնդիրներ ես ունենալու։ Ու չհասկանալ այդ համակարգին, ասենք մի օրինակ, մենք ասում ենք, հիմա լսեք, ես վերջի 100-ամյակը առանց ռեժիմի։ Չէ, ես մարդկանց նկատմամբ վերաբերվում եմ շատ հարգալից, ես իրանց էլ եմ ասում։ Հիմա արեցիք հեղափոխություն, հիմա ասում եք, մենք գնայինք, դուք ինչպես եք աշխատել ձեր փողերը նրանք, ինչպես 5%-ին կդատենք, 5%-ին կներենք եւ այլն։ Ասենք եկել եք իմ մոտ, օլիգարխ եմ ես, ձեր մենք մեր պատկերացրած, ասենք ասում եք եկել ենք, դե հիմա դու քո գործարանները, բաները եւ այլն։ Մարդն ասում է, վերցրեք։ Նվեր։ Դու գործարանը բացում ես, դեռ այնտեղ սաղ պարտք է։ Ինչ եք անելու։ Սաղ բանկերից վերցրած բարգեր է։ Ինչ եք անելու։ Բանկերին փող չենք տալու, ի՞նչ կանեմ։ Ահա։ Ես ասում եմ ձեզ, այնքան հեշտ է հիմա այս վիճակում քանդել ու պատասխանատվություն չկրել։ Ես ավելի շատ անհանգստանում եմ։ Դուք հələ չեք պատկերը։ Այ տեսեք։ Հա, տեսեք, մի հատ հարց, այ շատ կարևոր հարց է։ Ինչ կարա լինի։ Կարծեմ այսօր թե երեք էր այդ հարցը տալիս։ Ինչ կարա լինի տնտեսության հետ, արտահանումը գրեթե չկա, էսի չկա եւ այլն։ Ինչ կարա լինի, հա, աղքատություն, լավ աղքատություն, հիմա մենք տենց բաներն ենք դիմացել, մի հատ էլ հա, վախացնում եք մեզ աղքատության։ Ամենամեծ վտանգը, որ ենթակառուցվածները կարող է դառնան վնասաբեր, ու այդ ընկերությունները դուրս գան կամ բարձրացնեն էապես գները։ Դուք մի մոռացեք, հիմա դրանք ընկերություններ են։ Ու այսօր բայ եթե հիմա տեսեք, հիմա այդ աղբյուրը կորցնեք հարկային, աղքատություն, բա ինչ եք անելու այդ 50% աղքատության պարագայում, դա էլ դուք ինքներդ մտածեք ինչ կարա տեղի ունենա։ Եթե ենթակառուցվածները խնդրեմ ունեցան ու այդ ընկերությունները սկսեցին անհանգստանալ իրենց շահույթի համար ու իրանց ճամպրուկները սկսեցի կամ աստիճանաբար բանանել, հավաքել, մենք մեծ լրջագույն խնդրեմ ենք ունենալու։ Համակարգ փոխելը կատակ բան չի, պետք է հաշվի առնել բոլոր հետևանքները, սա շատ կարևոր է։ Ես նորից եմ ասում, համակարգը փոխելը պարտադիր է։ Մենք այս համակարգը, ես նշեցի, չունի զարգացման հեռանկար, բոլորը պետք է հասկանան, չունի զարգացման հեռանկար, նա մեծ խնդիրներ է ստեղծելու երկրի համար, մեծ վտանգներ է բերելու երկրի համար, բայց այն համար, գիտեք ոնց, մի հատ իմ մոտ այն էս տպավորությունը էս հիմա բաներին, որ ահա մենք սարքեցինք հիմնադրի խորհրդարան, մենք սարքեցինք էսի, արդեն պատրաստ ենք կառավարումը վերցնել մեր ձեռքը։ Էդի նույն բանն է, որ Լենինի բանն է, որ Մարքսը ասում է, չէ՞, սոցիալիզմը պիտի բոլոր կապիտալիստական երկրներում կայանա, բան եւ բանը, ես այդ գործընթացը պիտի գնա։ Որ Լենինը հանտեսեք մանուֆակտուրան կա, այ մենք կապիտալիզմ ունենք արդեն, պատրաստ ենք արդեն սոցիալիստ ստեղծելու։ Նույն բանն է։
Խնդիրը այսօր լիարժեք հասկանալ, ինչ վիճակա ու ինչ պետք է անել, ու պետք է պարտադիր սկսել անել, անմիջապես։ Հնարավոր է, հնարավոր է, ես միշտ կասկածում եմ, որ մենք ժամանակ կունենանք դրա հետ կապված, փորձեմ երկու բառով ասել։ Այսինքն համակարգի փոփոխումը անհրաժեշտ է գրագետ անցկացնել, հա, համաձայնացված ու գրագետ, որպեսզի վնաս չտանք։ Հիմա ինչ վնաս տվեցինք, վերականգնելու ենթակա չի, իմացեք։ Ասենք այսօր մենք այն վիճակում ենք, եթե մենք անկում ունեցանք, շուկա կորցրեցինք, տեխնոլոգիա կորցրեցինք, էս արեցինք, էլ չի վերականգնվելու։ Ինչ կա, հենց կորավ, էլ վերականգնելու ենթակա չի, ուժ չկա։ Երկիրը չունի այդ ուժը, ոչ մի առումով։ Անենց որ աշխատեք, չջարդեք ոչ մի բան։ Հասկանալի է, որ ինքը պրոբլեմա։ Մենք դրա համար էլ այսքան քննարկում ենք, որ ինքը խնդիր է, փորձում ենք հասկանալ։ Բայց եթե քանդեցիք, հետո չեք վերականգնելու, ոչ մի պահ։ Ու մոռացեք, հեսա մենք այս փյուրքի հետ էլ գնայինք ինչ իրա պոտենցիալը, որ մտածենք, այս փյուրքը կգա, այտենց ունի այդ հնարավորությունը, թե չէ։ Ունի, բայց ինչ տարբերակով։ Ինչը հնան մեծ հաշվով։ Հնան մաքուր արժեքն է, որ դուք ստեղծել եք։ Այսինքն, եթե կոպիտ ասած, հա, եթե դուք այս ապրանքի արտադրանքի համար ծախսել եք 1000 դրամ, հումք ռեսուրսների համար։ Հա, հավաքել եք հումքը, չէ՞, ծախսել եք 1000 դրամ։ Այդ ապրանքը ըստ շուկայում ձեր մրցունակինը, ասենք 2000-ը դրամ։ Դուք աշխատավարձ եք տալիս, հաշվարկեք անում եւ այլն, ավելացնում եք դրա վրա 1000 դրամ։ Այսինքն՝ նյութեր, մատերիալներ, աշխատավարձ ու շահույթ դարավ գին, չէ՞։ Ձեր հնան սա է։ Ինչ որ դուք նոր եք ստեղծել, որը չի եղել։ Բազա, չէ՞, հնավորն է։ Ասենք, եթե դուք ծառայություն եք մատուցել, հա, ծառայությունը մատուցեցի ես ձեզ, դուք ինձ վճարեցիք, դրա համար ոչ մի բան չեմ ծախսել, ամբողջությամբ հնա է։ Իսկ եթե ես ասենք, ես հումքը առել եմ Թուրքիայից, Թուրքիայի ես 1000 դրամանոց հումքի մեջ կա ասենք 500-ը նյութա, 500-ը իր աշխատավարձն ու շահույթն, ուրեմն 500 տվեցինք մենք Թուրքիային հնա։ Արժեքավոր բան է հնան, հա, որովհետև հնան նոր արժեքն է, որ դուք ստեղծում եք։ Այնտեղ մնացած մաներ մունել բաները եւ այլն, դա պետք է մի կողմ դնել, հասկանալ, որ դա նոր արժեք։ Հիմա հասկանանք, թե ինչ խնդիրներ կա հնա հետ կապված։ Այս կարևոր հարց է, որովհետև որպես քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ միշտ առնչվելու եք հնայի հետ։ Հնա, հնա, հնա։ Հիմա նայենք վիճակագրական տվյալները ու այն գործոնները, որոնք որակական փոփոխության կարան ենթարկեն այդ ցուցանիշը։ Օրինակ, արդյունահանվող հումքի բազային արժեքի, որ կոչվում է բնական կապիտալի ներառումը։ Ասենք դուք պղինձ եք հանում հողից, ասում եք, սա հնա է, ասենք, հա, հնա է, բա որտեղ է, դա չկար, չէ՞, նոր արժեք է, հնա է, որտեղ, ոչ մեկի բան չեն կար, այդ մեր արժեքն է, մեր հնա է, բայց դուք չեք ասում, որ այս բազային կապիտալը, դու հնա է աշխատավարձն ու շահույթը, այն, որը որ նա է, այդ էս ժողովրդինն է, իր սեփականությունը, դու իրան տուր, դա քոնը չի, դու եկել ես քո աշխատավարձն ու շահույթը, բազային կապիտալ, դա հնա չի, ասենք այսօր վադրությամբ քո ասա հաշվարկի մեջ դրել ես, էսի չես հաշվում, մեկը պետք է հաշվի դա, թե չէ, ասենք դարավ 5000-ը, դարավ 10000, այդ ի՞նչ է, քո հնան կրկնապատվեց, բան չես արել, ոչ մի բան չես արել, ոչ աշխատանք, ոչ մի բան, տունը նստած երկու անգամ գումարը տավելացավ, սա հնա է, պրոբլեմա, չէ, խնդիր է։ Նույնն է գյուղատնտեսական ապրանքը, ծիրանը գինը աճեց, հնա է, նվազեց, սենց, աշխատանքը ու շահույթը, եկամուտը ու շահույթը մաքուր, դա է հնա, մնացածը պետք է զբաղվել դրանով, որ ասել, այս ժողովրդը, հասարակությունը պիտի ասի, լսի եղբայր, քունը աշխատանքն է ու շահույթն է, լսի իմ հումքը բան ես անում, քունը աշխատանքն է ու շահույթն է,
դիր շահույթ իմ հետ համաձայնացրու, ասա ես բարձր եմ դնում, այ որ կլինի գինը պղինձի այսքան, այդ դեպքում քեզ փող չեմ տա, մենակ իմ աշխատավորս շահույթը կմնա, եթե կլինի ավելի բարձր, այ քեզ գումար կտամ, այս հատվածով, որովհետև դա քոննա, ես դրա հետ ինչ գործ ունեմ, իմը գործնա ու աշխատավարձը, ու բախտը չի բերել, որ եկել եմ քո երկիր, չէ, մտածել եմ հաշվարկեմ արա եւ հա դու կանչել ես ինձ, եթե ես վնաս կրեմ ինձ աջակցի, ուրիշ հարց, այդ շատ կարևոր է, մյուս հարցը, մասնավոր տրանսֆերտները, մասնավոր տրանսֆերտները մաքուր պրիբլը, այսպես ասած մեր ծանոթներից մեկը կասեր մաքուր պրիբլը, մասնավոր տրանսֆերտները հնայա, հետո ոնց որ դուք արտահանում եք ծառայություն, ասենք սենց, հա, վատ բանը, չէ, ժողովրդին, բայց ինքը հնայա, վատ հնայա, դրա համար եմ ասում եմ գործոն, որ ազդումը որակական, ինձը տենց հնա պետք չի, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինձ արտադրված ճիշտ հնայա պետք, բայց ինքը հնայա, անորակ, վատ, իմ երկրին մեծ վնաս տվող, քայքայող հնայա, բայց հնայա, տարբերություն կա, հիմա, շուկաների մենաշնորհ, ես մենաշնորհ ունեմ, գինը բարձացրի, հնայա, երկու անգամ գինը, կամ 10% բարձացրի, մենաշնորհ ունեմ, մենաշնորհից օգտվեցի, գինը բարձացրեցի, չաշխատեցի, չչարչարվեցի, ոչ մի բան չեղավ, շուկան նորմալ էր, իմ մենաշնորհային դիրքի պատճառով մի 10% ավելացավ, դա հնայա, հնայա, որակ ունի, ոչ թե մենակ չունի, այլ մեծ վնաս է տալի, բայց հնայա, ու շատ կարևոր հարց, բևեռացումը եկամուտների, ասում ենք, մենք ստեղծեցինք 10 միլիարդ դոլար հնա, ով ստեղծեց, ում գնաց այդ պրիբլն ու աշխատավարձը, չէ, ասում ենք, շահույթ ու աշխատավարձը, ում գնաց, չէ, ով ստեղծեց, եթե քո ինչքան փոքր է ստեղծողը, ինչքան մեծ է չստեղծողը, ոչ թե չստեղծողը, ինքն է ժողովրդն է ստեղծում, բայց իրան չի ընկնում այդ հնան, այդ հաշվարկը սխալ է, եթե ասում ենք մեկ շնչին հաշվարկը հնայի 3 ու 3000-ը, մեկ շնչին ընկնող հաշվարկ դու չես կարանես, եթե մի մասը հիմնական օգտվողն է, իսկ մյուս մասը չունի այդ հնարավորությունը, այսինքն սա կարա էապես կրճատի ես թիվը, ռեալ թիվը կարա կրճատվի, պարզա, չէ, նու ստեղ գործոններն են, որոնք ասենք զտվա, ոնց պիտի գնահատես զարգացում, ինչով է տարբերվում հնայի աճը տնտեսական զարգացումից, ստեղ արդեն հնան զտված այդ վիճակագրական ազդեցություններից, որպեսզի դուք հասկանաք ինչ իրական, ինչ վիճակ ունի տնտեսությունը, պիտի դուք հաշվի առնեք կառուցվածքը, մենք խոսել ենք դրա մասին, ինչ կառուցվածք ունի, տեխնոլոգիական մասնագիտական մակարդակը, արտաքին շուկաներում ներգրավվածությունը, զարգանալու հեռանկարը, դրանք են ցուցանիշները արժեքավոր, դրանք են այդ, դրանով է տարբերվում հնայի աճը տնտեսական զարգացման տեմպերից, ասենք, հա, ու զարգացման որակից, ներդրումների տեխնոլոգիական կոոպերացիան պոտենցիալը, այ մի հատ հետաքրքիր բան ասեմ ձեզ, հեսա կգան, ներդրում կանեն, դուք չեք կարող Հայաստանում, քանի որ ես ասենք առիթ ունեցել եմ արտադրել, հիմնականում ներ ենք փուցել հումքը, արտադրվել է որակով ապրանք ու արտահանվել է, տեղյակ եմ դա ինչ է, բայց մեքենաշինության մեջ չէ կարա դա անել, որովհետև եթե ես կարամ ասենք օրինակ սիգարետի, խմիչքի համար նման բան անեմ, մեքենաշինության մեջ ես գործարաններ պիտի ունենամ, լուրջ տեքստիլի ասենք արդյունաբերության մեջ ես պիտի գործարաններ ունենամ մի քանի հատ, այսինքն դուք մշակեցիք գործվածք, այդ գործվածքը պիտի քիմիական վերամշակում անցկացնեք, թե չէ, դա լուրջ կամպանիա է, հզոր տեխնոլոգիաներով, նույնը կաշին, կաշին եւ այլն, կաշին արտադրենք, կաշի վերամշակումը, դա կամ ասենք
տեխնոլոգիան, դուք որպեսզի մեքենա մասը արտադրեք, դուք պիտի ունենաք գալվանային, հա, ասենք լուրջ քիմիական, ասենք էլի վերամշակման զոզո, հա, որ համապատասխան զոզումա կատարում։ Պիտի ունենաք մետալուրգիական համապատասխան, որ բարձր ճշտության արտադրանքա տալիս, պիտի ունենաք, պիտի ունենաք։ Այսինքն, եթե ես ներդրող եմ, ուզում եմ այս մեքենան ունեմ շուկա էլ, ունեմ շուկա, ուզում եմ արտադրեմ Հայաստանի Հանրապետությունում, ես չեմ կարա գրամ ստեղ, չեմ գա ստեղ, կգնամ Չինաստան եւ այլն։ Ցանկություն ունեմ, բայց չեմ կարա, որովհետեւ չկա այս գործարանից գործարան։ Այսինքն, ես արտադրեմ սա, հետո սա ուղարկեմ ուրիշ երկիր, այնտեղ ֆինիշային վերամշակումը անցկացնեմ տեքստիլի, հետո նորից բերեմ ստեղ, փաթեթավորեմ եւ այլն, նոր վերջնական ասենք տեսքի բերեմ, նոր ուղարկեմ, կամ ասենք մեքենա սարքավորում եմ արտադրում ու ինչ ստեղ արտադրեմ, մեքենա տանեմ ուրիշ երկիր, քիմիական վերամշակումը զոծման այդ վերամշակ գալվան պակրիտը, որ ասում են, հա, ժամանակին դա անեմ ու բերեմ նորից ստեղ վերամշակում, հասկացնեմ, ոնց կարա, ինձ հետաքրքիր է, այնա Չինաստանում ես էլ կա, այն էլ կա, այն գործարան մի քանի հատ բոլորից այսօր միջալոց եվրոպացիները, լավ, դրան ժամանակ երևի առիթ կլինի, այդ գործընթացները հետաքրքիր է ինչ է կատարվում, հա, որ ոնց է գնում կապիտալը, այ ասեմ ուղղակի, որ եվրոպական երկրները այս պրոբլեմից հետաքրքիր է ոնց են հիմա խուսալ, մենք խոսում ենք շուկաների մասին, չէ, ոնց են կարգավորում, բալանսի բերում, եվրոպացիները պահում են իրանց ձեռքում շուկաները, դարձնում են բրենդային ապրանքը ու արտադրում են, ասենք, այլ երկրներում, բայց շուկաներն են իրանց, ասենք, իրանց համար ուժ։ Այ քաղաքականության շուկաների ուժը, որպեսզի դուք զգաք, տեսեք, քաղաքականության մեջ մի անգամ ես նշել եմ դրա մասին, մենք ասում ենք, այ հիմա Ռուսաստանը Չինաստանի հետ կամրապնդի, նոր ալյանս կստեղծի եւ այլն, մենք իրավունք չունենք չհասկանալու, որ Չինաստանը Ռուսաստան արտահանում ընդամենը 48 միլիարդ, իսկ եվրոպական արևմտյան երկրներ 1 տրիլիոնից ավել։ Պատկերացնում եք, եթե ասենք արևմտյան աշխարհը թարս նայի Չինաստանին, մի քիչ սահմանափակի, ոնց որ ժամանակին ուզում էին կոշիկի հետ կապված սահմանափակումներ դնել եւ այլ, դուք պատկերացնում եք ինչ տեղի կունենա Չինաստանը նման ռիսկի կգնա այդ հսկայական շուկայական միջավայր ունենալու, քաղաքականության մեջ, տնտեսության մեջ կարևորագույն գործիքը դա շուկան է։ Այ որ այն ժամանակ սովետական միության փլուզումից հետո մարդկանց մենտալիտետի մեջ մնացել էր, դա երկար տևեց, վերականգնեք մեր արդյունաբերությունը, վերականգնեք, ոչ մեկ չէր ասում շուկա բացեք, շուկաներով զբաղվեք եւ այլն, վերականգնել արդյունաբերությունը հնարավոր չի առանց շուկաներով զբաղվելու, դրա համար էլ այդ գործընթացը հագնում, ու մարդկանց համար շատ կարևոր արտադրատեղեր ստեղծեք, արտադրամասեր ստեղծեք եւ այլն, գլխավոր գործոնը Հայաստանի զարգացման լինելու է շուկան։ Պարզա չէ, որ Հայաստանի զարգացման հեռանկարը, ասենք, կապված է կամ պայմանավորված է արտահանման ծավալների մեծացմամբ, հա, բնականաբար, նախ եւ առաջ այդ գաղափարախոսությամբ, հետո կառուցվածքային, հա, ինչ ձևով։ Հիմա տեսեք, վերցնենք ըստ ճյուղերի հանքահումքային գունավոր մետալուրգիա, նու արտահանման պոտենցիալը բարձր։ Ես հիշում եմ Mitsubishi ընկերության ներկայացուցիչը, որ եկել էր ժամանակ ես աշխատում էի, ամեն դրանից հետո միշտ զանգում էր ու ասում էր, դուք ոչ մի բան մի արեք, մոլիդերը մենակ դուք համաձայնությունը տվեց, մենք գանք ամենաբարձր մակարդակով սաղ կազմակերպենք, ապրանքը տանենք։ Այսինքն այս ոլորտը որևէ խնդիր չունի, դա բորսային ոլորտը, արտահանման հետ կապված խնդիր չունի, նրա պրոբլեմը միայն գների շահավետ վիճակն է, հումքային ոլորտը պարզ է։ Հիմա անցանք գյուղ մթերքների վերամշակված ապրանք, սննդի վերամշակված արտադրանք, ասեմ ձեզ, այս ինքան խտացված շուկա է, ինքան դժվար շուկա է, ու իր ավելացված արժեքը ինքան փոքր է, մեր ռեսուրսային պոտենցիալը, տեսեք, առաջի հարցը, որ կտան խոշոր դիստրիբյուտորները հայկական արտադրողներին, դուք պատրաստ եք ապահովեք այս ծավալը,
մեծ, հա, խոշոր ծավալ։ Դե ապեք, սկսենք փոքրից այնտեղ ինչ պետք է բերեն տեխնոլոգիաներն էլ բաներն էլ։ Բա որ հումքը չեղավ, ի՞նչ եք անելու։ Այ որ հումքը չեղավ, որ ասենք ծիրան չեղավ, ի՞նչ պտան։ Որևէ երկրում, որ այն գրկված է առևտրի մեջ, այս բնագավառում, հա, սննդի եւ այլն, երբեք նման պատասխան չեք ստանա։ Ես հիշում եմ մի անգամ մի հատ վարորդի հետ օթանավակայան գնալուց իսպանացի։ Ասաց ես աշխատել եմ առևտրային ներկայացուցիչ խոշոր նարինջի ընկերությունում։ Հա, ես խոսում եմ, ասում եմ գիտես, չէ՞ որ եղավ մի քանի տարի, որ ընդհանրապես նարինջ չկար, մեծ խնդրեմ էր։ Մի վարկյան չկանգնեցին, որտեղից ասես նարինջ էր գալի։ Այնքան նարինջ լսվեց, որ դրա մոտավորապես մի 30%-ը փչացավ։ Որտեւ պայմանագրերը վախեցած պայմանագրերը կնքել, այսինքն նման խնդիր, որ հումքը կարող է պակասի, չկա։ Մենք կար ինչի համար եմ սա ասում, որ մենք ունենք սահմանափակ զարգացման այդ ոլորտը, զարգացման հնարավորություն։ Մենք չենք կարող լինենք մտածենք, որ այ հիմա մեր սննդի արտադրանքով աշխարհը կլցնենք։ Ես ասենք առիթ ունեցել եմ այս շուկային ծանոթ լինել ամենաբարդ ապրանքի գծով, հա, ասենք ապրանքների գծով, ասենք ասեմ, ու ասենք հա Ռուսաստանում են էլ հիմա մեծ խնդրեմա ու եվրոպական երկրներում առավել եւս։ Ես չեմ հավատում, հա, ասենց համեստ ասեմ, չեմ հավատում, որ մեծ հեռանկար կա ռազմավարական։ Դրա համար դրել եմ ցածր պոտենցիալը, ասենք էլ։ Տեքստիլ կոշկեղեն, կաշվե արտադրանքի ու նշել եմ այն հանգամանքները, որոնք կան։ Սա էլ մեծ մրցակցային բանումա, դե պատկերացրեք, գիտեք, տեղակայք Չինաստանը եւ այլն եւ այլն։ Տվյալ իրավիճակում այսօրվա հաշվի առնելով մեր այսօրվա հնարավորությունները ես չեմ տեսնում, որ ինչ որ բան կա, բայց գրագետ կազմակերպման դեպքում կա։ Խոսքը այսօրվա համակարգի մասին է, հա, տնտեսական համակարգի։ Նու կահույք դեկոր ապրանքներ եւ այլն չունենք, հումքային բազա, փայտի հետ կապված եւ այլն չունենք, ավանդույթներ, այն սովետական միության կահույքները չի, որին արտադրել ասենց կահույք, փոխվել են, հա, ասենք երևի տեղյակ է, ինչ են արտադրում իտալացիները, իսպանացիները, ինչ ոնց է զարգանում այդ ոլորտը։ Ոսկերչություն, բիժուտերիա, այս նույնը, նու ցածր, համես ցածր։ Դու առարկություն կա, բարձր ունենք, մենք կարանք ասենք, որ սա այս ոլորտը բարձր է, դե շուկան ուղակի ճանաչելով, ես կարամ կարուցված կը ցանկացած ես ոլուտ կարուցված կը շուկայի, ասենք ներկայացնեմ, դուք կպատկերացնեք ինչքան դժվար է եվրոպական արևմտյան շուկաներ ներխուժել այս ապրանքներով, գնային իր առանձնահատկություններով, տեխնոլոգիական շուկաների իմացության։ Առաջ շուկաները, ասենք շուկաները ուսումնասիրելը բավականին դժվար էր, որովհետև չկար ինտերնետ եւ չկար տենց բան, հիմա վարկանական է դեպքում։ Ցանկացած շուկա, եթե դուք ցանկացած երկրում, դուք կարող եք ամբողջությամբ այդ շուկան հասկանալ, իմանալ, ճանաչել, կապնվել ու սկսել աշխատել, որևէ խնդիր չունեք, այսօր արդեն չունեք։ Իսկ առաջ դուք պիտի ուսումնասիրեիք շուկան, հիմա ուսումնասիրելու կարիք չկա, տպ այս ուսումնասիրեց, ցանկացած շուկա, ցանկ այս ապրանքների արտադրողներով, բոլոր արտադրողները, բոլոր իրացնողները, բոլորին, մեծածախ, մանրածախ բոլորին, այս ինտերնետային համակարգը գլոբալ առումով ինքը մոտեցրեց, մա հնարավորությունը տալիս ձեզ տեղեկատվությունը ստանալ շատ արագ, իմանալ, հասկանալ ու մտածել կրեատիվ մտքով, նորարար մտքով, ստեղծագործ մտքով նոր ճանապարհներ գտնել։ Այս ամենը կա, ասում են ինչ եք ուզում, հա, խնդրեմ, դու գիտես այս շուկան, այս ամեն ինչն է, կապերը, քանակները, ծավալները մոտավորապես պատկերացրեցին, կարաս մտնես շուկա, ներթապանցես, հնարավոր է, որ նոր մտքեր ունեն, այսինքն դու պարտավոր ես մի գլուխ ավելի բարձր մտածես ու ավելի արագ մտածես ու կարողանաս դա մտածես, այդ առումով է բարդ այսօր, շատ ավելի բարդ է շուկան։ Ծանր մեքենաշինություն, ստեղ ընդհանրապես ասենք, որովհետև դա լուրջ տնտեսական կառույցների, հա, ասենք մի քանի գործարանների, քիմիական եւ այլն, մենք դժվար հումքի մատակարարման, դրա համար ես այդ
համարձակվել եմ, դնեմ 0. Թեթև մեքենաշինություն կա որոշ ոլորտներ, որ կարելի է դա անել. Էլեկտրատեխնիկա էլի տենց. Քիմիան, տեսեք ոլորտները, որ մենք գնում ենք, քիմիա խոսեցինք, չէ՞, քիմիայի մասին, այդ թափոնների հետ կապված էկոլոգիական խնդիրները, քիմիայի արտադրությունը երևի ընդհանրապես հնարավոր չի ունենալ արդյունաբերություն առանց քիմիայի, մետալուրգիայի, մեքենաշինության փոխկապակցվածությամբ. Շատ կարևոր է, որ այդ ոլորտները փոխկապակցված լինեն, որ թափոնները վերամշակվեն, այ ես հիշում եմ մեր գիտնականները այդ պոչանքների, ասենք, մտածում էին ու լրջորեն մտածում էին հապղնձի այդ հարստացումից առաջացած պոչանքների քիմիական վերամշակման մասին, որ դա կարան քիմիական վերամշակենք, որ ոնց որ բանանենք, օքսիդացնենք կամ մաքրենք այն բաները ու հանենք այն ինչ որ պետք է այդ տարածներից ու մաքրենք այդ տարածները, մի մասը դարձնենք տոր, պարարտանյուն, սենց այս բնագավառում աշխատում ենք, շատ կարևոր ոլորտ է, չէ, շատ հետաքրքիր, շատ այն մեր համար արժեքավոր ոլորտ է, բայց որպեսզի դու դա ունենաս, դու պետք է տնտեսություն ունենաս աշխատող, կապված տնտեսություն, դրա համար քիմիան էլ ցածր, դերագործությունն էլ ունենք հումքային միջալոց շինարարական ոլորտի համար, բայց կան տրանսպորտային խնդիրներ, գլխավորը շուկան է, որևէ մեկի համար այս ոլորտներից, մենք հիմա բացասական շուկա չունենք, այսինքն մենք ոտի տեղ չունենք, որ հնարան լինի, որ կարանանք այդ շուկայում լայնանանք, բոլոր շուկաները մենք պետք է ներխուժենք, ներթափանցենք, մենք չենք կարող ներթափանցենք, չունենք այդ դրա համար նախադրյալները, շատ ասենք ունենք, բայց որոշակի այս համակարգով չունենք։ Մի հատ տեղեկատվական տեխնոլոգիաների, ես գիտեք այդ ֆանատիզմը գալիս է այն ժամանակվանից, որ մարդիկ լուրջ ասում են, մենք մեր ջերմուկով սաղ աշխարհը կլցնենք, մեր ջուրը կամ միևնույնն է, հիմա անցնենք մեր տեղեկատվական տեխնոլոգիաներով, մենք եթե մեր բնակչությունը 90%-ը եթե ունի այդ պոտկարանարանը, լեւն դա չկա տենց երկիր, որտեղ բնակչությունը մենակ տեղեկատվական տեխնոլոգիաներով բնակավորում աշխատի, բա աղբով է թափելու, բա ասենք չէ՞ ճաշարաններին, ռեստորաններին եւ այլն, դա չկա, չի լինում, բնակչությունը տենց կիսված է, հա ունենք ունակություն, ունենք որոշ առավելություններ, պետք չի գերագնահատել այդ ոլորտի, հետո ընտեղելու կամարցակցություն, ընտեղել կարա լինի արտահոս, եթե ձեր երկիրը աղքատա, հա ես շատ աշխատավարձ եմ աշխատում, բայց երկիրը ինձ հարմար չի, գնացի ինձ Միքայլա, չէ՞, հետո մի բան էլ ասեմ ձեզ, ես հիշում եմ, որ խոսում էի մեր հայ Եվրոպայում հայ իմիգրանտների հետ, աղքատ վիճակում, լավ չի գործել իման, ասում ինչի՞ չեք գնում Հայաստան, էլի որ երկիրը թողեն գնաք Հայաստան, այսինքն այդ մարդիկ կարճել են ոչ թե նյութականից, այլ երկրից, երկրի բարեկեցությունից, չէ՞, երկրի արժեքներից, եթե կարճել են ընդեղ, ուրեմն ստեղից կարող է փախտնել, չէ՞, այդ էլ կա, ուրեմն երկիրը պետք է փոխվի, թե չէ հա բարձր աշխատավարձներ են ստանում եւ այլն, հասկացանք, բարձր աշխատավարձները լավ է, բայց կան ուրիշ հարցրել, որ մարդը պետք է կարողանա իրան դրսևորի, մարդը ասենք նպատակ ունի, ինժեներա նպատակ ունի մարդը, հա ձգտում է, մենք չունենք այդ նման ոլորտ, ասենք այն ժամանակ մեր պոլիտեխնիկ ինստիտուտում շատ լավ մասնագետներին առանը, հույս ունեմ, որ հիմա էլ այնց ձգտող երիտասարդներ կան, բա ոլորտներ որտեղ աշխատեն այդ մարդիկ, լավ ինժեներ ձգտում է, մարդիկ կան երազում են ինժեներ դառնան, լավ հա մշակումներ անեն եւ այլն տեխնոլոգիական, բայց ո՞վ է մտածելու դրա մասին, եթե դուք չունենաք տնտեսություն, դուք չեք ունենա այդ տեխնոլոգիական տեղեկատվական ոլորտի համար համապատասխան ներքին շուկա, դա էլ է մեծ պրոբլեմ, սպյուրքը շատ կարևոր թեմա է, որովհետև բոլորը մի կոմից մեծ հույսեր են կապում, մյուս կոմից չոր պատկերացում ունեն երևակայություններ հնարավորությունների մասին, այո դժբախտաբար թե բարեբախտաբար
Այսօր Հայաստանի զարգացման հիմնական աջակիցը պետք է լինի Սփյուռքը։ Հակառակ դեպքում մենք արդեն այս վիճակից դուրս չենք գա։ Նախկինում աստիճանաբար մենք մարեցինք։ Այնտեղ կար շանս, կար շանս, կար հիմա չկա։ Որովհետև մեզ պետք է պահանջարկ, կայուն պահանջարկ, որ մենք իմանանք, որ կարող ենք ներխուժել շուկաներ։ Եթե չկարողացանք թափանցել, ներթափանցել շուկան, մենք չենք կարա զարգանանք։ Ինչ է նշանակում, ասենք մենք, վերցնենք ուղղակի 2 միլիոն Սփյուռքի բնակչության հաշվարկով, հա, վերցնենք մոտավորապես դա։ Էլի մոտավոր կառուցված, որտեղ Ռուսաստանում 1-ը, Եվրոպայում 1-ը, Միացյալ Նահանգներում 1-ը, մոտ 60%-ը Սփյուռքի։ Դրանք սովորական աշխատավարձով աշխատող մարդիկ են։ Եվրոպայում ասենք ավելի դժվար, Ռուսաստանում սենց, ասենք Միացյալ Նահանգներում այս հատվածը մի քիչ ավելի կարող է քիչ լինի, բայց ինչու կասկածում եմ, որտեղ էլ շատ են աշխատում։ Այսինքն մոտ 60%-ը տարեկան մոտավորապես 15,000 դոլար եկամուտ ունի, հա, 15 Դե դրա համար եմ ասում, տարբեր երկրներ ունեն տարբեր զբաղվածության և Սփյուռքի կառուցվածք։ Ես ասում եմ սենց է, որովհետև նման հաշվարկ, հա, նման հաշվարկ որևէ մեկը չի կարա անի, բայց ես ձեզ ասում եմ, ուղղակի տեղյակ լինելով, ինչ է ասում եմ, սա է։ Դու կարող ասեք, չէ, 65-ը, 65-ը, 55-ը, 55-ը, դա չի էականը, բայց կառուցվածքը սա է։ Ես նշել եմ ընդեղ, որ դա հիմնականում ասենք անալիտիկ, բայց սա է կառուցվածքը, որովհետև ասում են տարբեր երկրներում, տարբեր Միացյալ Նահանգներում կամ Ֆրանսիայում մանր ձեռնակատերերը ավելի շատ են, որովհետև հին Սփյուռք կա այնտեղ, որոնք եկել են եւ այլն։ Միացյալ Նահանգներում մի քիչ շատ են, ասենք, հա, Ռուսաստանում այս հատվածնա մի քիչ շատ, որոնք միջին ձեռնարկություններ ունեն, հարուստ են, բայց ահագին մարդ աղքատ է, ասում աղքատ շատ են, հա, ցածր եկամտով։ Լավ, էական սա է կառուցվածքը մոտավորապես։ Քանի դեռ չեք բերել այլ տարբերակ, ասենք, որը հակասում է այս տարբերակին, ընդունենք անալիտիկ վերլուծության համար այս տարբերակը։ Եթե հաշվարկեն, ասեն, այս տեսեք, ես եկամուտները բան Սփյուռքի արդ չկա, փոխեն, մի քիչ տեղափոխեն։ Տակ, մոտ 15%-ը մասնագետներ են, հա, բարձրակ իրավաբաններ են, բժիշկներ են եւ այլն, որոնք աշխատում են ու ունեն մոտ 15-ից 50,000 տարեկան եկամուտ։ Մոտ 20%-ը փոքր մանը ձեռնակատերեր են, խանութներ ունեն, փոքր բիզնեսներ ունեն եւ այլն, որը միջին հաշվով ասենք 50-ից 100,000 տարեկան եկամուտ ունի։ Ու 5%-ը սրանից բարձր, ասենք միջին ձեռնարկատերերն են, որոնք միջին ու խոշոր, հա, չմոռանանք մի քանի խոշորներ ունի, որոնք ասենք ձևավորում են այս 5%-ը, ներառում են այս 5%-ը։ Միջալուց կարող ես ավելի այնենց խանդավառ թվեր եմ բերել այդտեղ, կարող որ հանկարծ հետազոտություն անենք, կարող ես մի քիչ ավելի մեծանա այս թիվը, բայց մոտավորապես նույնն է։ Так, անցանք, արա, ի՞նչ է սա նշանակում։ Այս հատվածը ունի արտահանման համար շուկա։ Չունի։ Մարդը աշխատավարձը ստանում, ապրում է, հա, շուկա չունի։ Այս հատվածը ունի շուկա։ Չունի։ Ես իրավաբան եմ, ի՞նչ շուկա։ Փող ունեմ, բայց շուկա չունեմ։ Ես ինքս շուկա չունեմ, որ ասենք ես գամ Հայաստանում, ասում եմ, արի արտադրի, արտադրեմ, ի՞նչ անեմ ես, ես շուկա չունեմ, փող ունեմ, հա, աշխատավարձ ունեմ բարձր, բայց շուկա չունեմ, ճիշտ է, փոքր ձեռնարկատերերը, խանութը, հա, ես բերում եմ, սուրճ եմ վաճառում, ասենք Բեյրութում կամ Միացյալ Նահանգների այս Լոս Անջելեսում եւ այլն։ Դե հիմա ասում են, արի Հայաստանում ներդրում արա, Հայաստանում սուրճ կվաճառվի։ Ինքը ոչ ասում, կամ Հայաստանում արտադրեմ այս ապրանքը, բերեմ իմ խանութում վաճառեմ։ Իհարկե կան որոշները, որ բերում են մի քանի խանութներում վաճառում են, ասենք, հա, բայց
դրանով երկիր չես զարգացնի։ Այսինքն սա էլ կոնկրետ ինքը չունի շուկա։ Նույնը խոշորների մասին։ Ասենք խոշորները, եթե մենք վերցնենք մեր խոշորներին, ո՞ն են, համարենք որոշակի շուկա ունեն, տեխնոլոգիական եւ այլն, բայց սահմանափակ։ Այսինքն այս հատվածով սուրքը չի կարող ժանդակի։ Նա չունի շուկա, անհատական։ Դուք իրանացում եք արի ներդրում արա, ինքը կարա գա, ներմուծի։ Դուք ասում եք շաքար, չէ, գալիս ասում եք, ինչի շաքարը չեք թողում, ես ներմուծեմ։ Ես եմ ուզում շաքարը ներմուծեմ։ Մարդը գնացում են ախպեր, շաքարը մենք ներ ենք մուծում։ Մենք կուրս ենք, դու արի արտադրի, արտահանի։ Չեն ասենք, այդ արտադրի, արտահանի, ով քեզ կնեղացնի, ինձ կասես։ Բա ուր արտահանի այդ մարդը, ինքը շուկա չունի։ Ինքը իր ռեսուրսները, ասում եմ գնամ իմ հայրենիքին օգնեմ, ինձ ասել են արի ստեղ ներդրում արա։ Եկա ներդրում ո՞նց անի։ Հետո ասում ենք չթողեցին։ Ես չեմ ասում, որ միդան պիտի սահմանափակեն։ Իմ ասածը ուրիշ է։ Ես ուզում եմ ասեմ, որ եթե մենք դնում ենք խնդիրը արտահանումը, դա լուրջ խնդրեմ է։ Սփյուռքը արա չունի այդ շուկան։ Նու հիմնականում չունի։ Հա, որոշ ասում եմ, դրա համար ես հիմնականում եմ ասում, որ եթե կարող է մեկը այնպես շուկայում աշխատում, մտածում եմ, որ այնպես բան անի։ Բայց անհատական չունի, բայց իրար հետ ասենք սփյուռքում համարենք քանի 2 միլիոն, հա, բնակիչ ռեալ, որոնք ասում են, որ մենք պատրաստ ենք բանալ։ Եթե 2 միլիոնը առանձին առանձին հա, ի՞նչ անենք։ Մենք խոսում ենք բան։ Սաղ իրար այդ պանիր գնում են։ Ասենք եթե 2 միլիոն մարդ, համարենք ամսական 1 կիլոգրամ պանիր ա գնում։ Չէ, մի րոպե։ Հա, սպառում, հա, սպառում, հա։ Եղավ 2 միլիոն կիլոգրամ ամսական պանիր։ Դա մեծ շուկա է։ 2 միլիոն կիլոգրամ պանիրի մեջ կարակ ինձ ասեք ինչքան շահույթ կա։ Որ գնում է։ Ու քեսը չէ, ընդեղ, ընդեղ, մեր մոտ չէ, հա։ Սփյուռքը ասեմ խոսում։ Որոշակի էական չի։ Պատկերացնում եք, չէ՞, ինչ եմ ուզում ասեմ, ասենք եւ այլն։ Այսինքն ինքը խմբավորվեց, եղավ շուկա։ Ես ասեմ ձեզ, եթե մի անգամ մենք խոսել ենք, հա, այս առիթով մի քանի անգամ նշել ենք, եթե դուք որևէ մեկը պետություն լինի, խոշոր մի, եսին ինչ կազմակերպություն լինի, եթե ձեզ ասի, ես ձեր համար ստեղծում եմ 10 միլիարդ շուկա ամեն տարի։ Բայց սենսա, պիտի արտադրեք ամեն ինչ մեծ լայն տեսականի։ Ես այս գումարը դնում եմ ստեղ ու այս տեղը, որի անունը դնում եմ ինչ որ մի բան, պարտավորվում է այս ապրանքը ձեզանից գնի։ Մենակ դուք պիտի արտադրեք, օլիգարխական բաներ պիտի չանեք, առանձին առանձին փոքր ձեռնարկություններ պիտի ստեղծեք եւ այլն։ Ասենք, յոթ ինչ որ մեկը պետություն, հա։ Միացյալ Նահանգները ասում է, այսին պետական ծախսերի այս մասը տրամադրում եմ ստեղ։ Հայաստանում բոլոր են հիմնական խնդիրները, որ ասում եմ, սա արտագաղթից, օլիգարխայից եւ այլն, բոլորը կվերանան։ Ես կարամ վստահ ձեզ ասեմ, որ դուք կլինեք ամենաարագ զարգացող երկիրը։ Անմիջապես։ Ներդրողները կգան, հուսալի պահանջարկ ու գործը ու կվերանա ամեն ինչ։ Այս խնդիրների հիմնական խնդիրները, որ դուք ունեք, տենցա թե չէ։ Կստացվի մի միլիոն աշխատատեղ, մարդիկ կգան, կաշխատեն ու կայացած կսկսեն զարգացնել իրենց տնտեսությունը։ Տենցա թե չէ։ Մեծ հաշվով տենցա։ Ես չեմ ասում, որ ձեզ պետական ծախսերում հաստատ տեղ կտան, չեն տա։ Բայց որ տան, ուրեմն դուք խնդիրը լուծում եք, չէ՞։ Եթե տան, դուք խնդիրը լուծում եք, հաստատ եմ ասում ձեզ։ Դուք կլուծեք այդ խնդիրը։ Բնական է, որ դուք այն մարդը, որին դուք ասում եք 5000 ռուբլ ձայնը տուր, այն մարդը կասի՝ «Երոպե»։
ես բիզնես ունեմ, գործ ունեմ ու լավ քաղաքացի եմ։ Ուզում եմ իմ երկիրը առաջ գնա։ Այդ էլ արդեն մշակույթի, ոլորտի գործիչների բանն է, որ իրան հայրենասիրություն սերման են, բայց տնտեսական անկախ է, տնտեսապես։ Դա է կարևորը։ Երբեք այս երկրում չի զարգացում չի լինի, եթե հասարակությունը տնտեսապես կախյալ է։ Այսօր մենք տնտեսապես կախյալ հասարակություն ունենք։ Մեկը վախները գործը կորցնի, մեկը վախենա կգան իր գործը կփակեն, մեկը աշխատանքից կանի, վախեցած հասարակությունը, վախեցած։ Մեղավորը մեղավոր չի։ Ինքը մեղավոր չի։ Ոնց կարա աղքատ մարդը մտածի երկրի ապագայի մասին։ Երբ որ իր կինը իրան վիրավորում է, իր երեխան իրան վիրավորում է, ինքն էլ ոչ մի բան չի կարող անել։ Այդ մարդը ոնց կարա մտածի նվիրվածության, լուրջ ասենք եւ այլն։ Հավատում եք, որ նոմա բան կլինի։ Հեսա վերջացնեմ։ Այսինքն, եթե պահանջարկը կայուն, հուսալի պահանջարկը խնդիրը լուծում է, մեծ հաշվով, հա՞, չեմ ասում, ասենք աշխարհը նյութից է, չէ, մնացածը մտավորականների խնդիրն է, որ ճիշտ կողմնորոշվեն, աջակցեն, կրթեն եւ այլն, հա՞, բարձրացնեն կենսամակարդակը, ինտելեկտը, այդ ուրիշ խնդիր է, բայց առաջնայինը նրա տնտեսական կայունությունն է, ինքնուրույնությունն է։ Եթե կայուն պահանջարկը դա ապահովում է, բայց մեր ընկեր խոշոր երկները չեն համաձայնվում մեզ այդ հարցում աջակցեն, չեն ասում օգնեն, հա, տեղ տան, ասենք կայուն պահանջարկ տան, ասենք մեր բյուջեում այդքան Հայաստանից, եթե չկա դա, պետքա փնտրեք, ունեք դուք այդ պահանջարկը, ունեք, ձեզ մնում է այդ պահանջարկը համակարգել։ Իմ դպրոցական ընկերներից մեկը ունի, թենց ասենք, ոչ գիպերմարկետ, հա, բայց միջին սուպերմարկետ։ Այդտեղ շատ ես դրանով փորձելու եմ ձեզ տամ ինչ որոշակի պատկերացումներ, հա։ Ես ասում եմ, լսի, ինքը ասում է մեր ժողովուրդը սենց բան եւ այլն, այդպես չի անի։ Ես ասում եմ, պատկերացրա սենց մի բան, քո սուպերմարկետը պատկերացրա, ասեմ, մի բա, որոշել ես վաճառես, եթե 15,000 հոգի մարդ, բոլորը գիտեն, որոնք տեղյակ են, այդտեղ են ապրում եւ այլն, որ դու ընտիր որակով ապրանք ես արտադրում, բոլորը տեղյակ են, նորմալ է, ու 15,000 մարդ ասում են, լսեք, եկեք այս սուպերմարկետը առնենք, ամեն մեկս մի հատ բաժնետոմս տեղ գալենք, սուպերմարկետը մեր է դառնա։ Ասում եմ, ինձ ասա, եթե 15,000 մարդ է գա, միջին հաշվում ինչքան ամսական ասենք վաճառքը, մի $100 ասենք գնում անի, պատերացնենք Հայաստանի դուրս ենք, էլի մոտավորում։ Չէ, սեփականատերը ուզում է վաճառի, հիմա այդ մարդկանց հետ բանակցություն ա, 15,000 հոգի գալիս են, ասում են, ախպեր, մեզ վաճառի, ուզում ես վաճառես, դրել ես վաճառքի, մեզ վաճառի, ըհը, մեզ վաճառում ենք, ուզում ենք այդ ապրանք, ասում են, ռեկլամ են անում, ասենք հավաքվում են 15,000 մարդ, ասում են, ամեն մեկս մի հատ բաժներ տոմս դնենք եւ այլն, ասում եմ, կարաս ինձ ասես, ես այդ մարդիկ ամեն մեկը գա իր ապրանքը, ոնց գնումները արել էր, այդ ապրանքը գնումները անի, մաքուր շահույթը հարկերից հետո, ամենացածր տոկոսով ինչքան կլինի, ասում եմ, $1,200, $1-2 million, $105,000 ամսական, ասում եմ, քո այդ տարածքը դե ինչ արժի, ասում եմ, որ մի միլիոն տան շատ լավ է, օրինակի համար եմ ասում, ասում եմ, դե տես, որպես բիզնես, ինքը կայացած բիզնես է, այս մարդիկ 15,000 մարդ ուղղակի ոչ մի բան չարեց, ոչ մի բան չփոխեց, բայց ստեղծեց մի հատ 1-2 միլիոնանոց գործ, որ մի տարում իր դրած գումանը հանում է, տենց հատ հաշվարկը արել է ինքը, ամեն հաստատ, խնդիրը կայանում է նրան, հիմա լավ, ասենք զուտ մանր շահի առումով
համարենք, որ դա այդքան զեռնադու չէ, ասենք մարդ, հա, ինչքան է կազմում մի բաժնի տոմսը, 66 դոլար։ Էդ էլ ասեմ, էլի 66 դոլար։ Այս տվյալ բիզնեսի համար եմ ասում։ Ասենք մարդ ասում է, լավ, ինձ 66 դոլար տամ հիմա, հա, մի տարում ճիշտ է 66-ըս կտամ, բայց ուր այդտեղ իր հետաքրքրությունը, իր ուժը։ Հա։ Այս 1.2 միլիոնը ուր է գնում։ Ուր պիտի գնա։ Չէ։ Ասում եմ, լսեք, մենակ ուտելիքի հարցը լուծեցինք մեր։ Բայց մենք Վարսավիրանոց ունենք, մեքենայի բան ունենք, ստրախովի հարց ունենք, չէ՞։ Արեք Աղբեջան, էսի դնենք, ասենք 50%-ը այս կարպորացիան է տալիս, 50%-ը բոլոր նրանք, ով որ ուզում է։ Ու տասատես, ֆիրման տասատես, տասատես, տասատես։ Ասենք տարեկան 50 հատ ընկերություն, տարբեր բնակավարներից։ Կարպորացիան միացրեց, գործ տվեց։ Ինքը չի որոշում, համարեք ինչ որ բան է, քննարկում չի գնում, հա, ոնց են ասում։ Քաշեց, հա, թուղթը քաշեց, իմացան որ կոմպյուտերով որոշում, հա, թե ով է, ում ծրագիրն է անցնում, սենց ասենք։ Էական չի, որովհետև այս համակարգը, այս 50%-ը գալիս է էլի համակարգ, 50%-ը իր սեփականությունը, ինքը գալիս է համակարգ հետագայում մեծացնելով հնարավորությունները բոլորի համար։ Ճիշտ է։ Հիմա ահա այս նախաձեռնությունը վնաս չի կրելու, ձեզ սահման չեն ուղարկում, սոված չեք մնալու, ոչ մի բան չկա, հենց այնպես ուղակի մի քիչ կազմակերպվածություն, մի քիչ ակտիվություն, չէ՞, ոչ մի բան չփոխելու, դուք ստեղծեցիք հրաշալի, ասենք, բիզնեսի տրամաբանությամբ գործ։ Ես ասում եմ ձեզ, որ ես խնդիրը դա չի։ Ու դուք աստիճանաբար վերցրեցիք պահանջարկները։ Դրսում, Հայաստանի հետ գործ ունեք։ Դե հիմա եկեք նայենք, 2 միլիոն մարդու հաշվարկով 15,000 միավոր, նման միավորի հաշվարկով քանի ընկերություն կարաք ստեղծեք, տարբեր տեղեր, հա, ասենք, որտեղ, Ֆրանսիայում, իմ հաշվարկով սիրուն ստեղծեք։ Մոտավորապես 100-150։ Հա, 150 նման ընկերություն կստեղծեք։ Օպերացիային։ Չէ, առանձին, ասենք, առանձին ստեղծելեք։ Բայց 150-ը դա արդեն նշանակում է մոտավորապես 200, որովհետեւ մենակ դուք ձեր համար չեք անում, չէ՞, մարդիկ են, ուրիշներն են, չէ՞, ասենք, ձեր հաճախորդները։ 200 միլիոն դոլար դուք ասենք շահույթ ունեք, մի քիչ վախենալու բաներ եմ թվերի բանով, ես ուզում եմ որ դուք պարզ հասկանաք, տարեկան, չէ՞, ահա, հիմա պլյուս դրան, որ ուրիշներին էլ եք ու զարգանում եք, չէ՞, ասենք 10 տարի շարունակում եք բոլոր այդ ձեռնարկությունները, սկզբից սնունդը, հետո ասենք մնացած բարոյական ապրանքները, հետո ծառայությունները, հետո տեխնոլոգիական հատվածները զարգանում են, չէ՞, այս գումարները պատկերացրեք, որ ամբողջական լինի, մոտավորապես մենակ սփյուռքում 5000 նման ընկերություններ են ձևավորվել, մասշտաբը պատկերացրեք, տարբեր սպասարկման ծառայությունների ոլորտում։ Այսինքն, եթե դուք նրա մուտքեն էլ գումարում եք, դուք ունենում եք, ասենք, օրինակ, էլի 400 միլիոն դոլար մակրո շահույթ ձեր համակարգով, չէ՞, դուք ունենում եք հսկայական շուկայական միջավայր, ու դուք ունենում եք պոտենցիալ, որ դուք կարող եք ներդրումներ անեք Հայաստանի Հանրապետությունում տարեկան 1 միլիոն դոլարի 400 ձեռնարկություն արտադրող, որը ուղղելու է իր ապրանքը դեպի շուկա։ Եթե դուք տարեկան 400 ձեռնարկություն 1 միլիոն 50%-ով մյուս ներդրումներ հլա 2 միլիոնանոց ձեռնարկություն, դա նշանակում է, որ դուք չեք հասցնի զարգանալ։ Հիմա դուք կասեք, չէ, մենք դա չենք անի, մենք չենք կարա դա անենք եւ այլն։ Է, մի արեք, եթե չանեք, սա ձեր միակ վերջի շանսն է։ Այ հիմա մտածեք ու կտեսնեք։ Ես այս դրա մասին խոսել եմ մի ժամանակ առաջ, հա, էլի տենց եւ այլն, մի տարի ու կես հետո դուք ավելի եք, ձեր վիճակը ավելի ավատանում, հա, մեր վիճակը,
վտանգին մի ենթարկեք, դուք պետք է կարողանաք համախմբեք ու անցնեք գործի, ձեր հասարակությունը, ձեր ժողովրդին պետք է համախմբեք նպատակի գաղափարի շուրջ, որ արդյունք կտա, իսկ ձեզ արդյունք կտա։ Մի բան էլ ասեմ, շատերի համար տնտեսությունը պիտի անպայման խոսանք մակրոտնտես, ես հիմա կարելի խոսեի տնտեսության մասին անենց, որ դուք ոչ մի բան չհասկանայիք, բայց հետաքրքիր կլիներ։ Դրա համար տնտեսությունը պարզություն է, դա արտադրությունը, դա շուկայա, դա ֆինանսական համակարգը, դա վարկերն, սա է տնտեսությունը։ Հիմա դուք ասում եք, չեն ինչ-որ մի տեսակ փողը շատ էր, բան եւ այլն, տնտեսությունը դա է, առևտուրը, արտադրությունը եւ այլն, սենց բանատնտեսությունը, դրա անունն է տնտեսություն, ուրիշ բան չկա դեռ, բայց տնտեսությունն է շարժում ամեն ինչը, տնտեսությունն է ձեր պրոբլեմները ստեղծել, տնտեսությունն է ձեզ այսօր խեղճացրել, տնտեսությունն է ձեր քաղաքական համակարգը քայքայել, տնտեսությունը պիտի ձեզ վերականգնի,